Ուրեմն բարի երեկո, բարի Լուիս, բարի օր բոլորին։ Ես վերջապես կարողացա Արթուր Ղազարյանին, որին բոլորը ճանաչում եք նախ Facebook-ից, իր շատ հետաքրքիր ու իրարամերժ գրառումներով համոզել, որ զրուցի ինձ հետ, հարցերիս պատասխանի։ Ովքեր չեն ճանաչում Արթուրին, ես ուղղակի որպես իր մասնագիտությունը նախ նշեմ։ Արթուր Ղազարյանը մասնագիտությամբ ֆինանսական ծրագրային համակարգերի ճարտարապետ, այսինքն ծրագրավորող է, ֆինտենք փորձագետ է, եւ եթե ավելացնելու բան ունես Արթուր մասնագիտական առումով, կավելացնես, բայց ես ուզում եմ մեր զրույցը սկսենք դեռևս 18 թվականի իրադարձություններից, որովհետեւ ես մինչև հիմա տարակուսանքի մեջ եմ եւ չեմ հասկանում, թե այդ ինչ առեղծվածով հանկարծ մի ամբողջ, որովհետեւ հիմա տեսնելով, թե հիմա ինչ, այսինքն մենք 2008 թվականից անընդհատ նույն ժողովրդին տեսնում ենք, այդ ժողովուրդը նույն մարդիկ են վերջին հաշվով, այլ մոլորակայիններ չեն, որ ինչպես է պատահում, որ այդ նույն ժողովուրդը, նույն մարդիկ, այսպես 10 տարին մեկ, 5 տարին մեկ, այսպիսի կրքով, այսպիսի վստահությամբ, այսպիսի հավատով կարողանում են որպես ձեռնասուն սրանց օգտագործում են, այսինքն Սերժին են մերժում, հիմա մերժում են Նիկոլին, եւ կարծես թե Սերժի, հա, ովքեր որ դուրս են եկել, հիմա նաեւ Սերժեն, Քոչարյանն, եւ այս ամբողջ պատմությանը չարցը շատ այսպես ընդհարցակ հետո կմանրացնենք իհարկե։ Եվ ընդհանրապես նախկիններ ասելիս երբեք որևէ մեկը չհիշեցրեց Լևոնի մասին։ Մինչդեռ 91 թվականի Լևոնը, չէ, հայտարարեց, որ ազատ ու անկախ Հայաստանը Սովետական Հայաստանի իրավահաջորդն է։ Ուրեմն այս արտահայտությունից հետո ստեղծված Հայաստանի մեջ ինչպես է պատահում, որ մենք ժամանակ առ ժամանակ թեշներս քաշած վազում ենք սրան նրա ետևից, ուզում եմ 18 թվականից սկսես։ Իրոք ողջունել էլի, շնորհակալություն հրավերի համար։ 18 թվից առաջ նույն ավելի մեծ շարժում, եւս մեծ շարժում եղել էր 2008 թվին, մինչեւ այդ 98 թվին եւս եղավ պալատական հեղաշրջում Հայաստանում, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հերացեց ուժայինների կողմից Վազգեն Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի։ 10 տարին մեկ իրոք մեր մոտ հանրությունը ոնց որ քնից արթնանում է եւ շարժումներ են բռնկվում այդ կուտակված խնդիրները լուծելու համար։ 2008 թվականին ասպարեզում վերափոխված ՀՀՇ-ի ՀԱԿ տենց կուսակցություններն են ստեղծված Լևոն Տեր-Պետրոսյանին մոտ, կուսակցություններն էին դրանք բոլորը։ Հետո եղավ շարժում 2008 թվի մարտի 1-ի դեպքերից հետո որևիցե ցույց չեղավ մինչև 2011 թվի մարտ։ Ես հիշում եմ, այսինքն մոտարապես 3 տարի որևիցե ցույց չի եղել Երևանում։ Առաջի ցույցը որ եղավ 2011 թվի մարտի 11-16 այդ օրերին էր, երբ որ ժողովուրդը մտավ ազատության հրապարակ, ու մենք շատ վախվորած, ես էլ էի այդ օրը այդ ցույցի մասնակիցների մեջ, մենք որ մտանք, կարծում ենք, որ կարող է ելի ուժ կիրառվի, ովքեւ այդ 3 տարին շատ խիստ ցենզուրայի տարիներ էին, դեռ ինտերնետ այդքան չէր տարածված, լրատվականներն էին փակվում, հեռուստաընկերությունները էին փակվում, ու ոնց որ զարթոնք եղավ այդ 2011 թվականին։ Հետո սկսեցին փոքր-փոքր քաղաքացիական շարժումներ ստեղծվել, ես էլ ինքս ակամայից հայտնվեցի այդ շարժումների մեջ, ինչ հարցով, փոքր տղայիս Ալեքսի մանկապարտեզը փորձեցին Արաբկիրի թաղապետը սեփականացնել, եւ դրա տեղը կառուցել մեծ բազմահարկ շենք,
եւ վաճառել այդ շենքը։ Ինքը ծնողներին կանչեցին ժողովի, դե ես որպես ծնող մասնակցեցի այդ ժողովին, ու ինքը մեզ տեղեկացրեց, որ երեխաներին մի քանի օրից մենք հանելու ենք, տեղափոխենք այլ տեղեր, դուք մոտակա մանկապարտեզներ, մենք պետքա սա քանդենք։ Բոլորս այսպես շոկի մեջ ենք, ծնողները, ու մենք ես սկսեցի նայել օրենսդրությունը, պարզվեց, որ մինչ այդ օրենսդրությամբ Հայաստանում արդեն արգելվել էր մանկապարտեզների վաճառքը, բայց իրանք ուզում են խախտելով դա անեն։ Ակամայից հայտնվեցինք այդ ակտիվիստների այսպես կոչված շարքերում, մեզ հաջողվեց այդ մանկապարտեզը փրկել, թույլ չտվեցինք կառուցել օրենսդրորեն, պատգամավորներին, քաղաքապետարան, նամակներ դեռ այն ժամանակ մամուլը ազդեցիկ էր ավելի, քան այսօր։ Այսօր մամուլը ավելի արժեզրկված է, ու դա մեր ոնց որ իմ անձնական առաջի հաղթանակն էր այդ քաղաքացիական ոլորտում 2000 այո, հետո 13 թվականին եղավ արդեն, չէ, 12 թվականին էր Մաշտոցի պուրակը։ Մաշտոցի պուրակը սկսեցին նորից բուտիկներ կառուցել, ինչ որ փոքրիկ խանութներ կառուցել, ու ամբողջ Երևանը վերածվել ինչ որ խանութների, ոնց որ մեծ առևտրական հրապարակ դառած լինի Երևանը, այսօր էլ է դա այդպես, որովից է այգի դեռ չի հիմնվել, ու այն ժամանակ տենց Facebook-ը ակտիվացավ, ու ես էլի հայտնվեցի այդ դեղին, ինչպես են ասում, սաղավարտներ, հա, դեղին սաղավարտների կազմ, որտեղ տարբեր խմբերից, տարբեր հոսանքներից, տարբեր անգամ անհամատեղելի մարդիկ հավաքվել էին այդ գաղափարի շուրջ, որ պետքա թույլ չտալ պուրակը քանդել, ու պուրակը էլի չթողեցինք քանդել, ու նույն հիշում ես այդ դեպքը, որ պարոն Սիրունչի, Սերժ Սարգսյանը ընտրություններից եկավ, օգտագործեց այդ պահը, իրոք գիտես այդ շարժումները կապված են անձնական ռիսկերի հետ, ես որպես ոչ կուսակցական, ոչ քաղաքական մարդ, իրոք պաշտպանություն չունեի, ու մինչ այսօր էլ չունեմ, որովհետև մարդիկ մտնում են այդ կուսակցությունների մեջ, օրինակ իմ ծանոթներից մեկը վերջերս խնդիրներ ունեցավ աշխատանքային, իրան հեռացրեցին Երևանի պետական համալսարանից, ինքը գնաց դարավ կուսակցական։ Ես ասեցի, ինչի համար ես դու դարել, նա ասեց, որ որպեսի ես լինեմ ինչ-որ մեծ խմբի անդամ ու լինեմ պաշտպանված։ Ուրեմն Հայաստանում օրենքները այնքան մարդուն անպաշտպան է, որովհետև մարդիկ ստիպված գնում են այդպես համախմբումների։ Այսինքն կոմունիստական կուսակցության տրամաբանությամբ, չէ, ժամանակին որպեսի մարդը կարողանար կարիերա անել եւ այլն, հաճախ մարդիկ ստիպված մտնում էին կուսակցության շարքերը։ Լավ, իսկ 18 թվականին ես հիշում եմ 96 թվականի շարժումը, նախագահական ընտրությունը, հետո մնացածներն եմ հիշում, 2008-ն եմ հիշում, ես 2008-ի կապակցությամբ նույնիսկ պատմել եմ քո խոսքից հետո, նորից կհիշեցնեմ, 13 թվականի նախագահական ընտրության ժամանակ ես ինքս Ֆրանսիայի մեջ հայկական դեսպանատան դիմաց երկու անգամ ցույց կազմակերպեցինք հորս հետ, որի համար իհարկե հայ համայնքը, որը միայն հայրենասեր է, այսինքն ինքը երևակայում է, որ իր քնթիրը հայրենասիրությունն է, բայց այդ ինչ է նշանակում այդ հայրենասիրությունը, ոչ ոք չի բացատրել մեզ, նշանակում է իշխանությունը պետության հետ շփոթելով, հա, որովհետև դեսպանատունը պետություն է, որի դեմ, երբ որի արչև ցույց անելիս դու իշխանության դեմ ես ասում, իսկ իշխանությունը հիմա այս շատ պրիմիտիվ բաներ եմ ասում, բայց հասկանալի է, որ քեզ չեմ բացատրում, ես բացատրում եմ մեր ունկնդիրներին, որ իշխանությունը փոփոխական արժեք էլ չի նույնիսկ, ինքը ինքնին իշխանությունը արժեք չի, իշխանությունը փոփոխական հիմնարկեքները, ուրեմն նշանակովի կամ ընտրյալ պաշտոնյաների խնդիր է, իսկ պետությունը երկիր է։ Մի խոսքով,
մեզ նաև երկիր թերթի մեջ մեր ցույցի օրը հայտարարություն հրապարակվեց, դաշնակցությունը իշկույն հայտնեց, որ մենք պատեհապաշտ, ուրեմն Կարեն Սիմոնյանը եւ Լիլիթ Սիմոնյանը եւ ես այդ ժամանակ նախընտրական պայքարի մեջ էի Ֆրանսայի քաղաքապետական ընտրությանը, որ շահեցի, բայց մենք պատահապաշտներ չէինք, այսինքն պատահական մարդիկ չէինք, բայց երկիր թերթը դաշնակցության, տեղական ֆրանսական դաշնակցության, որոնց հետ նաև հանդիպել էինք, փորձում էինք կամուրջներ գցել, հա, իրար հետ ազատիդ պես ինչ որ ընդհանուր խնդրի շուրջ միասնական պայքարի, բայց սրանք հրաժարվելուց զատ նաև շատ կեղտոտ զրպարտություններ, օրինակ մեր քաղաքի հայ բնակչության հետաքրքիրն է, որ շենքի մեջ ասենք կա 3 հայ բնակարան, միայն նրանց նամակատուփերի մեջ գցելով անտրեալ, այսպես, որ ուրեմն սրանք հրեաներ են, հրեաներ, դու չես պատկերացնի պրիմիտիվության մակարդակ, այսինքն Ֆրանսիայում հրեականությունը որպես հայոյանք օգտագործելը ուղղակիորեն քրեական հանցագործություն է, որտեղ մարդուն կամ արաբ ասելով մեղադրելը կամ հայ ասելով նշանակում է դիսկրիմինացիայի խնդիր կա եւ քրեական պատիժ է հասնում, բայց սա դրանց չխանգարեց եւ մի խոսքով բացատրեցին, որ հայ հեղափոխական դաշնակցությունը հայերեն ասեր է, ինքը չի մասնակցում որևէ, ուրեմն, ընդվզումի, որևէ պայքարի, բայց 2013 թվականի այդ ընտրությունից հետո ես հանդիպեցի Ֆրանսայի արտաքին, Ֆրանսայի եւ Եվրոպայի արտաքին գործերի նախարարության, Կովկասի հյուսիսային եւ հարավային Կովկասի, հա, ենթաբաժինների բաժնիվարիչների հետ, իրենք հրաշալի պատմում էին, պատմեցին 2008 թվականից, առանձին ես չեմ հիմա խառնի այս մեր հաղորդմանը, 2008 թվականին Ֆրանսայի կառավարությունը կամ որպես պետություն ինքը Ֆրանսան չընկալեց 2008 թվականի նախագահական Լևոնական, հա, այդ հակի պայքարը որպես Հայաստանին, այսպես ասեմ, որպես ընդդիմության պայքար չընկալեց։ Ես ենթադրում եմ, որ իրենց, ինչպես են ասում, իրենց տեղեկատու աղբյուրները բացատրեցին կամ հիշեցրին կամ մանրամասն փաստերով հաստատեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանի ընդդիմությունը չի, իրական ընդդիմություն չի, մի խոսքով, միտքը սա էր։ Լևոն Տեր-Պետրոսյան 2008 թվականի, հա, այդ հայկի պատմությունը, եթե հիշում ես, ես սա ուզում եմ հիշեցնել նաև մեր լսողներին, մենք հիշում ենք, որ 2008 թվականի այդ քո հիշեցրած ջարդը 10 հոգի զոհվեց, հա, հետո հիշում ենք, թե ինչպես համացանցի մեջ տարածվեց Նիկոլ Փաշինյանի եւ Ալեքսանդր Արզումանյանի, որ հիմա սկանդինավյան երկրներից մեկի դեսպան, նրանց զրույցը, որ ըստ էության ժողովրդին նախիրին, հա, ուղղակի քշել էր, նշանակում սպանվելու էին ուղարկում, իմանալով թե սպանդի 2018 թվականին նույն Նիկոլը գալիս է իշխանության, ու ես ուզում եմ այդ ֆենոմենը հասկանալ։ Լիլիթ, կարելի է այսպեսով մի պահ քեզ ընդհատեմ, միջև 18 թիվ Նիկոլը հայտնվեց 13 թվի Ռաֆի Հովանեսյանի շարժման մեջ, ոչ թե մասնակից, ինքը երբ որ զուգահեռ ցույցեր է գնում էր Ռաֆի Հովանեսյանի, շատ բազմամարդ, շատ հզոր շարժում, Ռաֆի ֆենոմենը այդ տարի իրոք հետաքրքիր էր, ես նաև այդտեղ մասնակցել էի, նաև որպես վստահված անձ ժառանգության, ամենավատ տեղամասներ ինձ ընկեր, որտեղ որ Սերժ Սարգսյանի փեսաներն էին այդտեղ ապրում, այդ տեղամասում մի խայտառակ տեղամաս, ոչ մի վստահված անձ չէր ուզում այնտեղ գնալ, ես վերցրեցի ինձ վրա դա։ Դա առանցին խոսակցություն է, այդ ընտրությունը ոնց կայացավ, ինչ, ոնց մենք այդտեղ ձայները ահվեց, որովից է խախտում թույլ չտվեցի, նա միայնակ Թումանյանի արձանի մոտ նստել էր Նիկոլ Փաշինյանը,
ու 1 պլյուս 1 պլյուս 1 ինչ որ պաստառեր իրա հետևը կպցրել, որ այսպիսի ինչ որ ալգորիթմ էր ինքը մտածել, որ 1 պլյուս 1 ամեն մեկը ինչ որ հավաքվելով քիչ-քիչ 1 հոգուց կարողա ծնվի մի հատ մեծ հզոր շարժում։ Երբ որ Ռաֆի Հովանեսյանը արդեն ծավալվեց շարժումը ու Ռաֆին ապրիլի 11-ն էր 2013 թվականի, շատ հոծ բազմություն հավաքվել էր Էլի Ազատության հրապարակում, նա հրճակեց անգամ 4-րդ հանրապետությունն այդ ժամանակ, Ռաֆի Հովանեսյանը, որ զուգահեռ պետության մեջ ստեղծվեց պետություն։ Նիկոլին ընդեղ առաջար կառավարությունը դերաֆին որպես ընդգրկող տարբեր կուսակցություններից, Նիկոլին էլ էր առաջարկել պաշտոն, անգամ Խզմալյանը ստացել էր մշակույթի նախարարի առաջարկ։ Այդ ինֆորմացիան ճիշտ ինֆորմացիա է, Արթուր, որովհետև ես ուրիշ ինֆորմացիա ունեմ, ես քեզ կլսեմ, ես ասում եմ, այն ինչ որ հրապարակում իրանք մեզ միտինգների ժամանակ հայտարարել են, եթե կար այլ ինֆորմացիա ասեք, բայց այդ իմ լսածնա միտինգների ժամանակ ինքը հայտնվեց այդտեղ, հետո ինքը հայտնվեց ՊՊՑ գնդում, հիշում եմ, ինքը շատ արագ ստեղծեց կուսակցություն 2015 թվականին, հավաքեց այդտեղ գիտեք ինչ որ մարդկանց, որոնք որ Facebook-ում ամբողջ օրը Facebook-ում էին, իրանք որևիցե ոնց որ աշխատանք չունեին, գործ չունեին, այնպես գիտեք ոնց որ ժամանակին կային, որ մարդիկ բակերում էին, չէ՞, այնպես նարդի խաղի, այդ մարդիկ թրիվ էին գալի Facebook-ում, անգործ, մենք մտնում ենք Facebook, ասենք աշխատանքից հետո, երեկո է, անգործից շաբաթ կիրակի, բայց նրանք առավոտի ծիրիգուն ու այդ մարդկանց հավաքեցին, ստեղծեցին կուսակցություն։ 16 թվի ապրիլյան այդ պատերազմից հետո քարորյա, երբ որ ՊՊՑ գնդի գրավումը գնաց, ինքը իր կուսակիցներին բերեց այնտեղ հարթակ։ Ես ուշում եմ, ու ասեց ձերքերը վեր, ու այդտեղ իրեն սուլեցին եւ քշեցին։ Քանի որ որևիցե այլ քաղաքական ուժ չեկավ, ինքը մտավ, իր հեռախոսով նկարեց այդ ՍԱՀՊՊՑ գնդի այդ տղաների ներսում, ոնց էր ինքը այսպես թույլ տվեց ստացել, այնտեղ ուրեմն Երևանցին Արթուր Վանեցյանը այդ ՊՊՑ գնդում, Բալասանյան, Վիտալին Ղարաբաղից հայտնվեց այդտեղ, Նիկոլը իր թիմով հայտնվեց, Հացպանյանը հայտնվեց, ով Հացպանյանը, Սարգիս Հացպանյանն էր Վիտալի Բալասանյանին պաշտպանում, ես ու ի վերջո այդ շարժումը, ՊՊՑ գնդի շարժումը իշխանությունը օգտագործեց, ինձ թվում է օգտագործեց երկարաձգելու այս Ղարաբաղի ցավոտ լուծումները 1-2-3 տարով, չգիտեմ, ես այդ կարծիքին եմ, որ իրանք այդ շարժման փաստը օգտագործեցին իշխան իրենց իշխանության երկարացման։ Այսինքն Նիկոլը 13, 15, 16 թվականին էլի Երևանցել էր, հետո ինքը դարավ պատգամավոր, պատգամավոր այդ Լֆիկ Սամոյի, Սամվել Ալեքսանյանի ընտրատեղամասում էր ինքը առաջադրվել, հարավարևմտյան թաղամասում, ժողովրդը Բանգլադեշ են ասում, ուտեղ ինքը մրցում էր հենց Սամվել Ալեքսանյանի հետ, նա որպես անկուսակցական, նա մտավ պարլամենտ, Նիկոլը այդ թվին մտավ պարլամենտ 2018 թվին, 3-ու, չգիտեմ, 3-5%-ով կարծեմ, չէ՞, եթե չեմ սխալվում, երկդաշինքով իրանք միավորվեցին ու 3 կուսակցությունով ինքը Էդմոնդ Մարուկյանը, չէ՞, ու Վազգեն Սարգսյանի եղբայրը Արամ Սարգսյանը, այո, կարծեմ միավորվեցին ու դարան դաշինք, այդպես 18 թվի մենք մոտեցանք քաղաքացիական շարժումներով, կուտակված խնդիրներով, ահավոր օլիգարխական համակարգ, կեղծած ընտրություններ, ընտրական համակարգը լրիվ խափանված էր, խաթարված, որևիցե օտարերկրյա ներդրում իրականում չկար Հայաստանում մինչև արդեն այդ ժամանակներին, արտագաղթ ահավոր, մենք եկեք հիշենք արտագաղթի ինչ չափեր էր, օրական 147 հոգի ամեն օր լքում էր Հայաստանը,
Պետական պարտքը Սերժ Սարգսյանը հեռացման պահին մոտ 6.6 միլիարդի կարգի էր դոլար։ Իհարկե հիմա Նիկոլը դա կրկնապատկել է, մի քանի օր առաջ դարավ արդեն 12 միլիարդ, 6 տարում ինքը կարողացավ այդ պետական պարտքը կրկնապատկի, ու դա ինքը համարում է տնտեսական մեծ ձեռբերում։ Հանքերը բացարձակ խայտառակ շահագործումներ էր գնում հանքերի, կհիշես, միջև 18 թիվը։ Ինչից է ժողովրդը ըմբոստանում, անդադ բողոքում, հանքեր, պոչամբարներ, քաղաքի խնդիրներ, քանդում են փակ շուկան, պուրակները, մանկապարտեզները, կրկեսը, այսինքն բիզնես շահը ավելի գերադասվում էր, քան հանրային շահը, ու հանրությունը ընդվզում էր։ Էլ չեմ ասում վատ պաշտոնների նշանակումները, ովքեր էին նշանակում պաշտոնների, օրինակ Լիլիթ, կհիշես, որ Մալացա Սեբաստիա թաղամասում թաղապետի պաշտոնը թափուր էին պահում մոտ 8-9 ամիս, որպեսի Սամվել Ալեքսանյանի բարեկամը տարիքը լրանա, որպեսի կարողանա առաջադրվել ինքը այդ պաշտոնին։ Սամվել Ալեքսանյանը լֆիկն է, հա, ժողովրդի մեջ ավելի շատ լֆիկսա։ Իր բարեկամը պետք է նշանակվեր թաղապետ Մալացա Սեբաստիան, ու սպասում էին, որևիցե մեկին չէին նշանակում, որ այդ տղան մեծանա, որ իրար նշանակեն։ Հիմա կարողա մոռացել ենք մենք այդ ամեն ինչը։ Էլ չեմ ասում քաղաքական հետապնդումներ, աշխատանքից հեռացումներ, նույն ինձ 2017-ին Սերժ Սարգսյանի ընտրություններից առաջ աշխատանքից հեռացրեցի, 22 տարվա աշխատող, որևիցե թերություն ես չունեմ, մարդ եթե 22 տարի մի տեղ աշխատում է, ուրեմն արժեք ունի, չէ, այդ հիմնարկյամը։ Իսկ ինձ 1-2 օրում այդպես հրահանգը իջեցվեց, ու հետո ես հասկացա այլ ազատումներից հետո, որ ցուցակներ է ԱԱՑ-ն ուղարկել հիմնարկներ, որ SSS մարդկանց պետքա դուք ազատեք։ Դա ազգային ժողովի, դա Սերժ Սարգսյանի այդ 2017 թվի փետրվարի ընտրություններից առաջ էր։ Ու հետո հայտնվեց Նիկոլը, ու Սերժ Սարգսյանը ասեց, ես սխալ եմ, Նիկոլը ճիշտ, մենք չիմացանք, թե որ հարցում է, ասենք, Սերժը ինքը իրեն սխալ համարում, Նիկոլին ճիշտ, դա մնաց այդպես առեղծված, չէ, մենք ինչ գիտենք, ինչին էր վերաբերում, չէ, ինչ էր ուզում ասել, ես սխալ եմ, Նիկոլը ճիշտ, ու Նիկոլը դարձավ վարչապետ, ու կուրք, հիմա ասենց մենք կարճ մի քանի նախադասության բացում ենք, բայց այդ 2018 թիվը շատ հագեցած օրեր էին, կհիշես, շատ, ասում ենք, ինքը էլի քայլելով Գյումրիից եկավ այդ մի քանի իր կուսակիցների հետ, հասան Երևան, ու իրանց առաջի ցույցը շատ սակավամարտ էր, եթե հիշես, որ իրանք եկան հասան օպերայի հրապարակ, շատ քիչ մարդ կար, իրանք տեղափոխվեցին այդ ներկայիս Ֆրանսիայի հրապարակը, օպերայի հետ Վիետնամասում գտնվող այդ բաց տարածքը, ու որոշեցին այդտեղ շուրջօրյա ցույցերը այդտեղից սկսել, ու պարարտ հող կար, որովհետև քաղաքացիական խմբերը պատրաստված էին, բոլորը ունեին տարբեր շնասերների խմբեր, բնապահպանների խմբեր, ընտրատեղամասերում վերահսկողների խմբեր, կային տարբեր քաղաքացիական ուղություններով խմբեր կային արդեն, որոնք այդ մարդիկ իրար հետ ճանաչում, իրար հետ ուղի են անցել, իրար հետ պայքար են անցել, իրեն այդ բոլոր խմբերի մարդիկ իրար ճանաչում են ու իրար վստահում են, ու կազմ ու պատրաստ 18 թվին այդ բոլոր խմբերը ընդգրկվեցին այդ շարժման մեջ, որպեսի Մերժիր Սերժին շարժման մեջ, ու առաջի ցույցերը շատ, ոնց որ ինքը Նիկոլը միջև ինչ-որ մի պահ չէր հայտարարում իրա վարչապետի թեկնածուն, ինքը ոնց որ գա, ու երբ որ ինքը հրապարակում, այդ հանրապետության հրապարակներ, նախկին Լենինի հրապարակում հայտարարեց, որ ինքը պետք է լինի վարչապետի թեկնածու, կամ որևիցե մեկը չպետք է լինի Հայաստանում վարչապետի թեկնածու, ես հիշում եմ այդ կողքի մարդկանց կանգնած շոկի մեջ էին, որովհետև ինքը
Չի ձգում վարչապետի թեկնածու, այլ վարչապետ լինելու ինքը չունի որևից է հատկություն. Ու սենց մենք, ես հիշում եմ այդ պահը, շոկի մեջ ենք, ու իրանք ընդեղ սկսեցին արդարանալ, որ դա կլինի կարճ անցումային, ընտրություններ կլինի, բոլորը կմասնակցեն ընտրությունների, մենք կվերադարձնենք ընտրակարգը ժողովրդին, ում կուզենաք կընտրեք, բայց թե հետո ոնց ընտրությունները անցկացրեցին, դա արդեն ուրիշ թեմա է, ինքը արդեն երկու անգամ կարողացավ ընտրությունը անցկացնի։ Ես մի ուրիշ շատ հետաքրքրում է, որովհետև ես հիշում եմ, որ կարծեմ 2013 թվականին Սերժ Սարգսյանը ստորագրեց Եվրասիական միության հետ պայմանագիր, այո, եւ թեև բոլորը, ես չգիտեմ ինչու բոլորը, ես այդպեսի ակնկալիք չունեի, սպասելիք էլ չունեի, սպասում էին, որ պիտի Եվրոպական միության հետ ասոցացման համաձայնագիր ստորագրի, ուրեմն Սերժը ստորագրեց ըստ էության Ռուսաստան, Բելոռուս, Ղազախստան եւ մնացածը այդ երկրների հետ պայմանագիրը, հետո հայտնվեց Նիկոլը, եւ այդ պայմանագիրը չեղյալ չհամարելով, չգիտես ինչու, ժողովրդի մեջ տարածվեց մի տպավորություն ու կարծիք, որ Նիկոլը արևմտամետ գործիչ է։ Ես սա էլ եմ ուզում հասկանալ, ինչու հանկարծ մեկը, որը չի չեղյալ, որովհետև համաձայնագրերն ու պայմանագրերը հաջորդ մարդը կարող է գալ, օրենքը չի կարող փոխել, սահմանադրական օրենքը, բայց կարող է ինչ որ անպայման լծակ ունի ձևով, հատկապես վարչապետ, հատկապես ազգային ժողով, հատկապես ինչ որ ձևով չեղյալ համարել նախորդի որոշումը եւ առանց դա անելու, առանց գործնական որևէ քայլ անելու, չնայած այս արևմտամետ ռուսամետի մասին կարող ենք հետո խոսել, որովհետև սրանք արտահայտություններ են, որ մի տեսակ շահարկված են, չենք հասկանում վերջին հաշվով, օրինակ արևմտամետ ասելիս ինչ նկատի ունենք, ասում են, ինչ Ռուսաստանի գաղութից ազատվենք, դառնանք Ամերիկայի գաղութ, այն դեպքում, որ Միացյալ Նահանգները երբեք գաղութ չեն ունեցել, ինչու Ամերիկայի, օրինակ ինչու ոչ Մեծ Բրիտանիայի գաղութ, ոչ մեկի մտքով չի անցնում, այսինքն պատմություն չիմանալը, քաղաքա գիտություն չիմանալը, այս ամեն ինչով հանդերձ, եւ այս արևմտամետության մասին լեգենդը, ես ուզում եմ հասկանալ նաեւ, թե քո կարծիքով ինչ հիմքեր, ինչով էր այդ ժողովուրդ չակերտավոր որոշել, ինչու էր այդ ժողովուրդը որոշել, որ Նիկոլի Հայաստանը արևմտամետ երկիր է։ Դե ինքը այդ երկտաշենքի ժամանակ, երբ որ պատգամավոր էր ազգային ժողովում, իր ելույթները, եթե հիշեք, ինքը միշտ խոսում էր, միշտ մեջբերում էր, որ այդ սեպտեմբերի 3-ին մեզ տարան, խցկեցին ԵԱՏՄ, ասոցացումը մենք չստորագրեցինք, վիզաների ազատականացում չեղավ, Հայաստանը դուրս մնաց, Մոլդովան, Վրաստան, Ուկրաինան ստացան Շենգեն ազատ գոտի, իսկ մենք միայն կարողանում ենք գնալ Ռուսաստան, Ղազախստան, այդ ելույթները հակա ԵԱՏՄ-ական ժողովրդի մոտ տպավորություն են թողել, որ ինքը ինչ որ քայլ միգուցե անի դրանից դուրս գալու համար, որովհետև արևելյան գործընկերության պայմանագիրը Սերժ Սարգսյանը այնուամենայնիվ ստորագրեց, վիզաների դյուրացում տեղ ունեցավ Հայաստանի համար, փաստաթղթերի անհրաժեշտ քանակը նվազեցվեց, սակագինը քչացվեց վիզայի դիմելու եւ այլն, որը հիմա Նիկոլի ժամանակ լրիվ այլ իրավիճակ է, այդ առանձին, եթե կարանք խոսանք, ինչ վիճակ է հիմա Շենգեն վիզաների համար Հայաստանում, ինքը ու իր կողքի այդ մարդիկ բազայից էին խոսում, որ 102 ռազմաբազան պետք է հանել, Իրանի սահմանից պետք է ռուսական զորքերը հանդի, խաղապահներ պետք է գան, իմիջիայլոց
Միշտ ես դա չէի հասկանում, խաղապահներ կան Արցախ կանգնեն սահմաններին եւ այն ես ասում եմ, լսեք, դուք խաղապահներ մենք տեսել ենք 91-92 թվականին, երբ որ նոր էր սկսում այս շարժումը ու սովետական միությունը փլվում էր, Յազովի սովետական բանակը կանգնած էր Գետաշենում, Շահումյանում, Արցախում, ու մեր պատգամավորները անթադ խորհրդային միության այդ համագումարում, չէ, համագումար էր կոչվում առաջ այդ ԽՍՀՄ բարձրագույն մարմինը, անընդհատ այդ մարդիկ պայքարի մեջ են, որ մարդկանց հանում են, սովետական զորքը մասնակցում է հայաթափման մեջ, անձնագրային ստուգման, կոլցո օպերացիան անցկացվեց այն ժամանակ, մոռացել են, թե ինչ բան է խաղապահ, երբ ռուսական խաղապահ մոռացել են, մենք աղաղակում ենք, ասում ենք, ու գիտես, դու որ ասեցիր 10 տարին մեկ, այդ 10 տարին հենց այն հասարակ տարեթիվ չի, ինքը ոնց որ մեր ժողովուրդը 10 տարում հիշողությունը կորցնում է, լիովին, 100%-ով, հայ ժողովուրդը հիշողությունից զրկվում է 10 տարվա մեջ. Եթե հիշեք, Տեր Պետրոսյանը 98 թվին հանձնեց իշխանությունը, ինքը եկավ 2008-ին, 10 տարի անց, ինքը Մարիոտ հոտելում հանդես եկավ, ու երիտասարդություն արդեն նոր սերունդ մի քիչ, իրանք չեն տեսել իրան նախագահ, ու իրանց թվում է, թե նոր մարդ է եկել, նոր թիմով, նույնը անում է Քոչարյանը, 2008 թվին ինքը գնաց, 18-ին ինքը էլի հայտնվեց, Սերժը մի քիչ շուտ է հայտնվում, ոնց որ, խախտում այդ տրադիցիան։ Ես մեկ ճշտում եմ ուզում անել, Արթուր, որովհետև ես շատ ուղակի կապ եմ ունեցել ՍՍՀՄ դեպուտատների հետ, բնականաբար, որովհետև հայրս ՍՍՀՄ դեպուտատ էր, Կարեն Սիմոնյանը պատգամավոր էր, եւ Ստարավոյ Տվայի հետ միակ երկու դեպուտատ կար Հայաստանից, որոնք իսկապես ժողովրդի ընտրյալ էին, եւ երկու փուլով անցան, նրանց արչեւ նրանք պայքարում էին, այսինքն 9 հոգու դեմ։ Եվ այդ 9 հոգու դեմ մի հոգին, որը գործարանի վարիչ չի, չգիտեմ, մի խոսքով, դու պատկերացնում ես, դա սովետական միության տարիներ էր։ Ես հիշում եմ։ Եվ ես հիշում եմ նաև, և հետո, երբ որ իրենք դարձան դեպուտատներ, միացան միջ ռեգիոնալ դեպուտատական խմբին, որը 270 հոգեանոց խումբ էր, որի մեջ որ ղեկավարում էր Սախարովը, Կարյակինը, մի խոսքով, Սարավոյ Տվային, հայրս եւ այլն, նրանց որպես հիմա երբ որ ասեցիր, որ Հայաստանի դեպուտատները խոսում էին եւ այլն, Հայաստանի այն դեպուտատները, որոնք խոսում էին իբրև թե ռուսական զորքերի եւ խաղապահների դեմ, ես կարծում եմ, որ էլի մեր վատ հիշողության արդյունքն է, որ մենք այդպես ենք, այդպես է տպավորվել, որովհետև նրանք իրականում, օրինակ, դեպուտատ էր Սարգիս Մուրադյանը, Նկարիչների միության նախագահ, Խորեն Աբրահամյանը, Թատերական գործիչների միության նախագահ, Զորի Բալայանը, որպես կամավոր հավատագրված ԿԳԲ-ին, Հավիտյանը Հավիտենից, ուզում եմ ասել, որ այդ խումբը, եթե դանակը դնեիր վզին դրանց, նրանք չէին խոսելու ոչ Ռուսաստանի դեմ, ոչ, այսինքն նրանք այդ Ղարաբաղ բառը ասում էին առանց պահանջի, առանց խնդիրը դնելու, ի տարբերություն վրացիների, որոնք եկան իրենց տեսահոլովակով, երբ 90 թվականին ռուսական սովետական զորքը մտավ Թբիլիսի, եւ եթե հիշում ես այդ փոքրիկ բահիկներով, հա, այդ ինչպես է կոչվում, այդ Սակրավորների, հա, բահիկներով սկսեցին սպանել, ուղղակի մարդկանց սպանում էին ռուսաստանցիներին Թիֆլիսում, այո, հիշում եմ, եւ ես հրաշալի հիշում եմ, որ այդ ուրեմն վրացիները հայտնվեցին, վրացի դեպուտատները հայտնվեցին համագումարի ժամանակ, ասելով, որ մի րոպե, ինչ որ բաներ եք խոսում, ինչ որ բաներ եք որոշում, բայց միևնույն ժամանակ Վրաստանում, հա, Թբիլիսիում կոտորած եք կազմակերպել, որպեսզի այդ, եւ որոշվեց, որ ուրեմն փակ դիտում դեպուտատները պիտի նայեն այդ ֆիլմը, ուրեմն ով էր այնտեղ, Հենրիկ Իգիթյանը նաեւ նայել էր, կլասիկ դասական չեկիստ, եւ սա Հայոյանքի համար չեմ ասում, մարդու պարտականությունն էր դա, նա օրինակ հայտնվեց ու ասեց,
մենք Ղարաբաղի խնդիր ունենք, այսինքն որպեսզի սովետական միության փլուզմանը ոչ մի կերպ չաջակցեն, անընդհատ Ղարաբաղով փակում էին։ Այդ ժամանակ էր, որ հայրս ես հիշում եմ դա, որպես սկզբունք միշտ ասում էր, մեր գործը սովետական միության, հա, ՍՀՄ գերագույն խորհրդում սովետական միությունը փլուզելն է, իսկ Ղարաբաղի հարցը մենք պիտի լուծենք Հայաստանում, ինչպես նաև մեր պահանջատիրությունը, հիմա մենք դրա մասն էլ կխոսենք, որ հերքում է ընկեր Նիկոլ Փաշինյանը, Եղեռնի, հայոց Եղեռնի հետ կապված, այսինքն ազգային խնդիրները լուծվում են երկրի մեջ, եթե մենք հույսներս դնում ենք, որ պիտի մեր Ղարաբաղի խնդիրը լուծի Ռուսաստանը, հատկապես Ռուսաստանը, իր խաղաղապահներով, բնականաբար հասնում ենք այս վիճակին։ Սա փոքրիկ ճշտում, որովհետև շփոթություններ միշտ կան, օրինակ ասում են Դեզորի Բալայանը միշտ Ղարաբաղի մասին խոսել է, ինչ է ասել Սերոյան, անընդհատ միշտ դեպուտատ էր, միշտ խոսում էր Ղարաբաղի մասին, ինչ էր ասում, այսինքն ուզում եմ ասել, որ նրանցից որևէ մեկը վերջին հաշվով չի ընդվզել սովետական, իսկ ես հիշում եմ, եթե դու էլ ես անպայման հիշում, Գետաշենում էր հենց այդ կալցոյի ժամանակ էր կարծեմ, կամ ինչ օպերացիայի ժամանակ, երբ Սիմոն Աչիկ Գյոզյանը, հորս տարիքի և իր ընկերներից, իր երիտասարդության ընկերներից մեկը, աշխարհագրագետ էր, որը սկսեց, մասնակցում էր պարտիզանական շարժմանը, և նա գրկեց ռուս գեներալին ու նռնակը ձգեց, այսինքն գիտակցված մահ հետը տանելով են գեներալին, որը մտել էր ու ավիրում էր, այսինքն մոտավորապես մենք, ճիշտ ես ասում, մենք 10 տարին մեկ, բայց ես կարծում եմ, որ դու բարի ես, մենք 10 տարվա ընթացքում չենք կորցնում մեր հիշողությունը, 91 թվականից մինչև 96 թվականը մենք մոռացանք ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը, մենք 96 թվականին, երբ Վազգեն Մանուկյանը հաստորեն ընտրվեց նախագահ, եթե հիշում ես, Վազգեն Սարգսյան ասեց, եթե 100%-ով անգամ ընտրվեր, իշխանությունը չէինք տա։ Մենք, այսինքն Սերժը շատ չի փոխել էլի կարգը, մենք կարող ենք հանգիստ մի 3 տարում էլ կորցնել հիշողություն։ Էլիտ 96 թվի այդ ընտրությունների ժամանակ դեռ արձանագրությունները էլեկտրոնային չկար, էլեկտրոնային փոստ չկար, բջջային կապ չկար եւ այլն։ Լույս չկար։ Այդ ամեն ինչը պետք էր ֆիզիկապես այդ թղթերը հավաքել, ու այդ թղթերը հավաքվել էր, ու ես անձամբ ծրագրով հավաքել, գումարել ենք այդ թվերը, ուրեմն 96 թվին երկրորդ փուլ էր, Վազգեն Մանուկյանը երկրորդ տեղում էր, Տեր Պետրոսյանը առաջի, բայց երկրորդ փուլ էր, այո, երկրորդ փուլ էր, իրանք դա շատ հետաքրքիր է, որ մեր մոտ միշտ կենտրոնական հանձնաժողովի նախագաները 2-3 ընտրություններից հետո համապետական սրտի կաթվածներ են ստանում ու մահանում են, եթե տենց օրինաչափություն կա մեր մոտ, եթե հիշենք, տենց է, իրանք ուրեմն կեղծում են ընտրությունները այդ մարդիկ, 96 թվին ես անձամբ գումարել եմ այդ բոլոր թղթերը, դեռ առանց ինտերնետ, ու երկրորդ փուլ էր, 98 թվին ես արդեն բանակում էի, երբ որ Ռոբերտ Քոչարյանին պետք է ընտրացնեին, մենք որպես զինվոր ես հրաման էին ստացել, հրաման էին տվել մեր ուսումնական բրիգադում, որ պետքա բոլորը քվեարկեք Ռոբերտ Քոչարյանի օգտին, դա 98 թվին։ Ես գնացի որպես բարձրագույն ավարտ, ազատամիտ մարդ, քվեարկեցի Վազգեն Մանուկյանին, իրանք իմացան, որ ես ում եմ քվեարկել, ընտրության ժամանակ բացեցին քվեատերտիկս, դա առանձին երկար պատմություն է, բայց ես կարողացա պաշտպանել իմ ընտրությունը, այդ մարդիկ ի վերջո հեռացվեցին և նախարարությունից, և այդ ուսումնական բրիգադից, այդ մարդիկ հեռացվեցին, կարող է մի քանի տարի հետո հեռացվեցին, բայց այնուամենայնիվ իրանք պատժվեցին այդ մարդիկ, ու տոտալ բանակը մասնակցում էր կեղծումների, Գեղարքունիքի մարզում կհիշես
պատտում էին բանակը Սևանի շուրջ, ու նրանք տարբեր տեղամասերում քվեարկում էին իրենց անձնագրերով, ու այտենց ինչքան որ պակասում էր ձայնը, այդքան իրանք հավաքում էին։ Մի քանի անգամ, նույն մարդը մի քանի անգամ։ Ընտրական համակարգը լրիվ խեղված էր, ես 3-4 անգամ մասնակցել եմ որպես դիտորդ, որպես վստահված անձ, լույսերն էին անջատում, այդ մի հատ հայտարարություն էր ուղղակի, այդ քվեատուփը թափում էին սեղանի վրա, ու այդ պահին հաշվարկի լույսերը գնում էր սենյակի, ոչ մոմ կա, ոչ լույս կա, ու տենց մենք չենք կարում որևիցե բան, ու վերջում իրանց թվերը նկարում կախում էին, անցել է Տեր Պետրոսյանը։ 98 թվին նույնը, ինձ թվում 100% ես տեսել եմ, որ կեղծվել է, որովհետև մեր զորամասում իրանք հրամանով միշտ քվեարկել են։ Դպրոցներ իրանք ներքաշեցին այդ ընտրական կեղծարարումների մեջ, մանկապարտեզները, բուհերը, դասախոսներին, ուսուցիչներին, ամբողջ ժողովուրդը աղտոտվեց այդ ընտրական հանցագործությունների մեջ։ Ու մենք այտենց եկանք 2018 թիվ, մեզ թված, թե այդ բոլոր հարցերը ի վերջո իրենց լուծումը պետք է ստանան, այս ԵԱՏՄ-ի հարցը, այս մեր երկրի այդ Ղարաբաղի անորոշ ապագան, որ ինքը սենց կախված սրի նման անընդհատ արյունահոսում է Հայաստանը, այդ ու այդ հարցը լուծում չի, ինքը ոնց որ դառել է անլուծելի ու անլուծելի հարց, ու բոլոր կողմերը շահում են դրանից, թե տեղական իշխանությունները, թե դիմացի, թե միջնորդները, բոլորը շահում են այդ հարցի առկայությունից, բայց Հայաստանն է տուժում։ Ես քեզ մի բան եմ ուզում ընդմիջելով ասել, որ դու հիշում ես, անշուշտ գիտես, անշուշտ, որ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, բոլոր մեծ երկրները ճանաչել են Ղարաբաղի առնվազն ինքնուրույնությունը։ Հայաստանը ոչ միայն Ղարաբաղը որպես ինքնուրույն ինքնավար հանրապետություն չի ճանաչել, այլ նույն, որ ամենատարօրինակն այն է, որ չի ճանաչել որպես Հայաստանի մարզ, այսինքն ոնց որ Շիրակի մարզը ինքը չճանաչի, ասես այ իմը չի, այսինքն եթե աշխարհը և եթե միջազգային քաղաքակիրթ երկրների ազգային ժողովներն ու կոնգրեսները այդ առնվազն որպես ինքնուրույն մարզ ճանաչել են, ինքնուրույն հանրապետություն, ոչ թե Ադրբեջանի կազմում, այլ ինքնուրույն երկիր, Հայաստանը ոչ դա է ճանաչել, ոչ ճանաչել է Ղարաբաղը որպես իր երկիր. Հիմա պատերազմ, որը, գիտես, պատերազմին պարտվելը կանխատեսելի բաղջան է, վերջին հաշվով կարող են նույնիսկ շատ հավասար ուժեր, ինչ որ մեկը պիտի պարտվի, դա հասկանում ենք, և մեկը պիտի շահի։ Հայաստանը այդպես Արևմտամետ Նիկոլի շնորհիվ ամբողջ 44-օրյա պատերազմի ժամանակ շատ լավ հիշում ենք, գոնե այդքանը հիշում ենք, որ Միացյալ Նահանգները առաջարկեցին օրինակ ուղարկել ոչ թե իրենց խաղաղապահներին, այլ սկանդինավցի խաղաղապահներին, ֆրանսացիները առաջ հայտնեցին, որ ադրբեջանական կողմից Հայաստանի դեմ կռվում են ջիհադիստներ, իսկ դա ինքնին ահաբեկիչներ, այսինքն դա ազդակ էր, որ եթե հիմա մեզ խնդրեք ճակերտներուն, մենք կգանք և այդ ահաբեկիչների հետ, որովհետև միջազգայինորեն ընդունված օրենք կա, որ կապ չունի, թե կանչեցիր, թե չէ, թե դու այո ճանաչում եմ, որ ինձ այդ ահաբեկիչ է կռվում իմ դեմ, ես դու գալիս ես ինձ փրկելու այդ ահաբեկիչից, տերորիստներից, Հայաստանը էլի ոչ մի, ուրեմն, մերժեց, երկար ժամանակ նույնիսկ Նիկոլը նույնիսկ Ռուսաստանին չէր խնդրում, հիշում ես, գալ օգնության, միայն արդեն ամեն ինչ հանձնելուց հետո խնդրեց, որ խաղաղապահներ գան, հետո գնաց ստորագրեց նոյեմբեր 9-ը լույս 10-ի գիշերը կապիտուլացիոն համաձայնագիրը, որ հենց այդ վերնագրով առաջին հրատարակություն այդ համաձայնագրի լույս տեսավ, կապիտուլացիոն համաձայնագիր վերնագրով, հետո փոխեցին, լրատվամիջոցները փոխեցին եւ այլն, այդտեղ մի կետ էլ կար Տավուշի հետ անկլավների մասին եւ այլն, դա էլ հանեցին երկրորդ հավաքության մեջ,
բայց բոլոր դեպքերում մենք էստեղ տեսանք, ստացանք, հա, բոլոր բացարձակապես բաց պրոտոկոլներով գախտնի աղբյուրներից ես չեմ օգտվում, իսկ եթե օգտվում եմ, դրանք չեմ մեջբերում, որովհետև դրանք որևէ կամ պիտի ապացուցես, իսկ եթե գախտնի են, ուրեմն պիտի լռես։ Բայց ինձ հետաքրքրում է նաև մի հարց։ Դու անձամբ, դու որ մասնակցել ես եւ քաղաքացիական եւ քաղաքական անցուդարձերին, ենթադրենք, ինչպես ես տեսնում, ու հիմա տեսնում ենք, որ հայտնվել ես Բագրատ արքեպիսկոպոսը, ես ուշադիր լսում եմ, ինչ է ասում, ոչինչ չի ասում, մենք էլի վերադառնում ենք ոչ թե ինչ ենք ուզում խնդրին, այլ ում ենք ուզում, ովի շուրջ, ոչ թե ինչի շուրջ, այլ ովի շուրջ։ Եվ ենթադրենք հիմա այս Բագրատ, մենք հետո կխոսենք, թե իրավունք ունի, թե չունի սահմանադրական, իր երկխաղաղակացության խնդիրը կա, իր հոգևորական լինելու խնդիրը կա, եւ այն, այս բոլորի մասին կխոսենք, բայց ենթադրենք, լավ, Բագրատ Սրբազանը չի, այլ Արթուր Ղազարյանը, ասենք, առաջարկում ենք հոգեկնացությունը, վարչապետ, ու դու գալիս ես արդեն պարտված ու այդ հանձնված, Արցախը հանձնած, Շունիկը պայմանագրի արդեն Հայաստան չի, թեև Զանգեզուր եւ պայմանագրի մեջ այդ աշխիք խորամանկություն են արել, Զանգեզուրի միջանցք է գրված, Շունիկ անուն չկա, հայկական ոչ մի տեղանուն չկա, առաջին 8 կետերով, ամսաթվերով նշված է, թե որ տարածքը, որ գյուղը, որ շրջանը, երբ պետք է հանձնել, Շուշին արդեն դժբախտ որպես հանձնվեց, այսինքն այս ամբողջ զարհուրելի իրականության մեջ վարչապետ է հայտնվում, եւ ինչ ապագան որն է, ինչ ելք կա, պատերազմ չեք կարող հայտարարել, ինչ ենք անում, որպես եւ միջազգային շրջանակներից օգնություն ստանանք ու զորակցություն, եւ ինքը ժողովուրդ ունենա այդ մոտիվացիան պայքարելու, ու ինչի համար պայքարի, որ ինչ լինի, որ Նիկոլին, լավ, Նիկոլին հանեցին, ես սա եմ ուզում հասկանալ, այսինքն եթե ովին հանում ենք, իսկ գիտենք ինչ ենք ուզում, որտեղ ինչ, եթե գիտենք ինչ ենք ուզում, արդեն ովը բոլորովին կարևոր չի։ Նախ սկսենք նրանից, որ միշտ ընտրությունների ժամանակ ժողովուրդը երբեք որևիցե ծրագիր չի կարդացել։ Անգամ կուսակցական պատգամավորների թեկնածուները, որ գնում են այդ կուսակցությունից, պետք է ընտրվեին ազգային ժողով կամ ավականի, իրենք ևս չէին կարդում։ ԵՒս չէին կարդում ծրագրերը։ Եթե չեն կարդում, պարզա իրանք չեն էլ հետևում, որ դա կատարվի։ Հիմա Նիկոլը գալուց 2018-ին ինչ-որ ծրագրերով եկել է, չէ՞։ Նախ ինքը իր կուսակցական ծրագիրը վերախմբագրեց իր կուսակցական կայքում, երբ որ իշխանությունը ստանձնեց, այնտեղ որոշ վերախմբագրումներ իրենք արեցին, ինքը փակեց իր անձնական կայքը, որտեղ ինքը մինչ այդ բլոգեր էր վարում, ինքը վարչապետ դառնալուց հետո դա փակեց, ինքը հրաժարվեց իր այդ բոլոր խոստումներից, ներկայացրեց ծրագիր ու սկսեց, որ պետք է հզորացվեն կուսակցությունները, պետք է բացվեն օլիգարխիայի մոնոպոլիաները Հայաստանում, պետք է չլինեն, պետք է թալանվածը հետ բերվի եւ այլն, բայց այս մարդը 6 տարվա մեջ որևիցե այդ քայլերից չարեց։ Հիմա, երբ որ գալիս է փլուզ, այսինքն քաղաքական իսկ ինչի գնաց կուսակցությունների վրա խոսակցությունը, որովհետև Սերժի փոխված համանդությամբ միայն կուսակցությունները կարող են մասնակցել ընտրությունների, դու որպես անհատանց չես կարող մասնակցես ընտրությունների, միայն կուսակցականները կարող մասնակցեն, ու դա կոչեցին բարեփոխված համանդրություն, երբ որ վարչապետը կարա լինի առանց բարձրագույն կրթություն, պատգամավորները առանց բար, շատ թույլ շեմեր սահմանվեցին, ու այս մարդիկ եկան դառան իշխանություն, առաջի օրը իշխանություն դառնալուց բոլորի համար բացվեցին Վիկիպեդիա մեջեր,
ու գրվեցին պետական քաղաքական գործիչ, պետական քաղաքական գործիչ բայց կարճ կենսագրություններ ավարտեց դպրոց, ավարտեց այսինչ դասընթաց, պատգամավոր, ավարտեց այսինչ, չի աշխատել եղել է call center-ի, ասենք, վարկային call center ու դարավ նախարար, մյուսը դարավ պատմության ուսուցիչ, դարավ նախարար. Հիմա մենք երբ որ ասում ենք ծրագրեր, Բագրատ Սրբազանը ներկայացնի ծրագիր, ճիշտ ենք ասում, պետք է ներկայացնի ծրագիր, որ տեսնենք ինչպես ենք դուրս գալի այս իրավիճակից, ովքեր երբ որ գնում էր պատերազմը, շատ շատերը համաձայն են այդ մտքի հետ, որ պարտվող կողմը տապալվելու է լիովին, պարտվող կողմը անգամ կարող որպես պետություն տապալվի, ովքեր անտագոնիզմը շատ ուժեղ է թուրքերի եւ հայաստանցի, նրանք սրանց են ատում, նրանք նրանց, այսինքն այն սերունդը, որը որ համատեղ թեկուզ վատ սովետական միությունում կողք կողքի ապրել են, իրար հետ միգուցե հաց են կիսել, իրար հետ բարի դրացական հարաբերություն, այդ սերունդը արդեն համարյա թե չկա, ու այդ փորձը մենք չունենք համատեղ նորմալ ապրուստի, փորձը մենք չունենք, ու գալիս են սրանք, որ անհամատեղելի է, ու դրա համար պատերազմից հետո ասում են, եթե Հայաստանը պարտվի, Հայաստանն է կործանվելու որպես պետություն, եթե Ադրբեջանը, Ադրբեջանը վերջնականապես կկործանվի, կտրողվի Հալիշների, դաղստանցների, չէ, տենց Արցախի եւ այլն։ Հիմա մենք պարտվեցինք, մենք պարտվել ենք այդ պատերազմի ժամանակ, պարտվել ենք եւ զենքով, եւ կազմակերպվածությամբ, եւ տնտեսությամբ, պարտվել են նաեւ քաղաքական կուսակցությունները, որովհետեւ անգամ այսպիսի ցավոտ պարտությունից հետո նրանք անգամ Ալիևը զարմացել էր, թե ոնց կարող ինքը մնար երկրորդ անգամ ընտրվել վարչապետ։ Ամբողջ աշխարհը զարմացավ հայ ժողովուրդը, նրանք ոնց կարող են, նոնսենս, անհասկանալի իրավիճակ։ Ու ըստ իրենց ասելու, ասում են բանակը քայքայված է, մենք չունենք, ասում են բանակ, մենք չենք կարում ես պաշտպանվենք, ինքը գնում է Պավուշի մարզասման, եթե չտանք ես գյուղերը, մեր վրա կհարձակվեն, այսինքն ինքը ներկայացնում է, որ վիճակը շատ, շատ ծայրահեղ ծանր է, ու մենք չունենք պաշտպաններ, չունենք դաշնակիցներ, դա էլ է նկարագրվում, փորձ է արվում ինչ-որ առանց պետական պայմանագրերի, ուղղակի կառավարություն, կառավարություն մակարդակով ձերբերում էր անել զենքի Ֆրանսիայից, Հնդկաստանից, Չեխիայից, որ այդ բաց աղբյուրներից, որը որ ասում են, բայց դրանք ինչ պետական պայմանագրեր չեն, այսինքն կառավարությունը եթե վաղափոխվի դառնա ուրիշ թիմ, դրանք չեն գործի, հնարավոր է չգործեն։ Ռուսաստանը դտեսանք ինչպես այդ հապ չաշխատեց, ու Ադրբեջանը դրանից հետո սասկացնում է իր պահանջները, ինչ պահանջներ է դնում այսօր լրացիչ Ադրբեջանը, ասում է նախ պետք է դուք քանդել եք մեր բոլոր քաղաքները, գյուղերը, տանում բոլոր դեսպաններին արևմտյան խմբերով պտտում է այդ բնակավայրերով, նրանք տեսնում են, արձանագրում են, որ այո, քանդված է, մտել է միջազգային դատարան, որ Հայաստանը պետք է փող, ու Հայաստանը եթե ճանաչել է Ադրբեջանի ամբողջականությունը, Հայաստանը Նիկոլ Փաշինյանի բերանով ասում է Ադրբեջանը 86,000 կիլոմետր է, ուրեմն դու ճանաչում ես, որ 30 տարի դու շահագործել ես նրա հանքերը, ջրերը, գետերը, ասում ու պետք է մուդումուցես, հապտի փոխատուցես, փոխատուցես, ու այդ փոխատուցումը երկու թիվ է հնչեցվել, 80 միլիարդ դոլարի կարգի թիվ, երկրորդ թիվը 100 միլիարդ։ Միջազգային դատարաններում Ադրբեջանը խախ չի անում ի տարբերություն Հայաստանի։ 2020 թվականին ես ծանոթացա այնտեղ մի պահ, ես զբաղվեցի հայ փախստականների հարցերով, ու ես տեսա, որ Ադրբեջանը 1200 հայց էր ներկայացրել
ընդդեմ Հայաստանի, որ Ադրբեջան Հայաստանից գնացած ադրբեջանցները եւ Ղարաբաղից գնացած ադրբեջանցները ու Ղարաբաղի 7 շրջաններից գնացած ադրբեջանցիները հայցադիմումներ են ներկայացրել միջազգային դատարան փոխհատուցման։ Ու 2020 թվականի հունիս-հուլիսին սկսեցին նրանք առաջին հատուցման որոշումները կայացնել։ Հայաստանի Ադրբեջանը ներգրավել էր միջազգային շատ հզոր դատավորներ ու շատ ինստրուկտորներ, կոնսուլտանտներ, խորհրդատուներ, շատ բարձր մակարդակով անգլիական դատավորներ էին այնտեղ մասնակցում։ Իսկ Հայաստանը ներկայացված էր ընդամենը Հայաստանի դատախազ Կոստանյանով, որ այսօր փախուստի մեջ է, մեր Եվրոպայում դատարանի մեր ներկայացուցիչը Ալվինա Գյուլումյան, եթե չեմ ճանաչում։ Ու մի քանի, այսինքն շատ թույլ պաշտպանություն մեր հայցերի, ու որևիցե փաստականից փաստագրական հայց, միջազգային դատարանը ասել էր, դուք փաստեր շատ թույլ եք ներկայացրել, Հայաստանի փաստերը ներկայացրել շատ թույլ, իսկ Լաչինի բնակիչների հայցերով իրանք արդեն եզրակացություններ անում, որ 50,000 եվրո պետք է մուծեք, որպես իրա տան հատուցում, 20,000 եվրո բարոյական հատուցում, 30,000 եվրո, որ ինքը չի կարողացել այս տարիների ընթացքում հաճախել գերեզմաններին։ Ու հիմա նույն Ադրբեջանը հայց է ներկայացրել հատուցման Հայաստանի քաղաքների քանդման, բնության ավերման, որովհետև Ղարաբաղի տարածքում մեր տխրահարչակ իշխանությունները տվել են 300 հանքի լիցենզիա։ Եթե դու կհիշես Ղարաբաղի հյուսիսով, Քարվաճառից մինչև Քուրդ գետը, շատ հորդառատ գետ կա։ Հայերեն գետը կոչվում է Տրտու գետ, իսկ քարտեզով գրած է Թարթար։ Ինքը շատ լայն ու շատ հորդառատ գետ է։ 2020 թվականին ես որ գնացի Արցախ, սեպտեմբերի 5-ին եմ վերադարձել պատերազմից առաջ, այդ գետը առու էր դառել։ Մերոնք այդ գետը վեր էին ածել, փոքրիկ առու։ Կառուցել են հիդրոէլեկտրակայաններ, ջրի ինչ-որ հոսանքի կայաններ, բոլորը պատկանում էին կուսակցականների, պարլամենտի այն ժամանակվա այդպես վիճակ էր, այսինքն Ադրբեջանը ասում է պետք է հատուցել քանդված քաղաքներ, բնություն, շահագործված հանքեր եւ Հայաստանից գնացած փախստականների գումարները պետք է հետ տակ իրանց տաներին։ Ու հիմա Ադրբեջանը կազմավորել է Արևմտյան Ադրբեջանի պետական կառույց, պատգամավորները նստած են մեջլիսում, իրենք ունեն արդեն հեռուստաընկերություն, որտեղ պատմում են, որ Հաղարծինը դա նախկին ադրբեջանական վանքեր են, Էջմիածնի վրա քանդակներ են ցույց տալի, որ տեսեք, սա մահմեդականի բնագծեր են, այսինքն դիմագծեր են, սա հայ չի, Էջմիածնի մասին, Հաղարծինի մասին, բոլոր վանքերը, Արցախի բոլոր վանքերը ներկայացվում են որպես աղբանական, Հայաստանը որպես ադրբեջանական։ Այս վիճակում մեր հայկական շուկայում հիմա, որ նայեք լիստեմ, կայք կա, որտեղ մարդիկ վաճառում են տներ, նախկին ադրբեջանաբնակ գյուղերում մասսայական տների վաճառք է կատարվում հիմա։ Այն հայերը, որոնք հիմա այդեղ փախստական որպես եկել Բաքվից, Կիրովաբադից, Շահումյանից, Շամխորից, Դաշկեսանից եւ այլն եկել ապրում են այդ ադրբեջանական գյուղերում, հիմա մասսայական իրանք վաճառում են այդ տները վախենալով, որ Նիկոլ Փաշինյանը, չէ՞ որ այդ քո հիշատակած նոյեմբերի 9-ի պայմանագրում կա հայտարարության մեջ կա կետ փախստականների վերադարձ։ Այո։ ՄԱԿ-ի հանձնակատարի Հովանու ներքո։ Այդ վերադարձը ի նկատի ունի նաև ադրբեջանցների վերադարձ Հայաստան։ Հայաստան։ Ու նրանք շատ պատրաստական ուզում են վերադառնալ Հայաստան։ Նույն այդ Շախին Մուստաֆայևը, որ բանակցում է սահմանազատման հարցերով, ինքը նոյեմբերյանի այդ գյուղերից է։ Փայլուն
Ոսկե մեդալով ինքը ավարտել է նոյեմբերյան այդ դպրոցը, հայկական դպրոցը, հայերեն փայլուն խոսում է, Մհեր Գրիգորյանի հետ հանդիպումներին այդ Շահին Մուստաֆաև։ Իրանք ասում են, մենք ուզում ենք վերադառնանք մեր հայրենիք։ Երևան, Մասիս, Ամասիա, Պարթենիս, Կապան քաղաք եւ այլն, եւ այլն։ Այս վիճակում հիմա կլուզված քաղաքական դաշտում, երբ որ ժողովուրդը չի հավատում որևիցե կուսակցության, հայտնվել է հոգևորական Բագրատ Սրբազանը, որը լրիվ այլ խոսք է ասում ժողովրդին, Լիլիթ, ինքը քաղաքական խոսք չի ասում, ինքը ինչ-որ պարզ է խոսում ժողովրդի հետ, այն տեխնոլոգիաները, որոնք որ կային, ստանդարտ, ոնց որ չի, որոշները կիրառվում են, որոշները ինքանթաց շեշտում, որ ես քաղաքական գործից չեմ կարող դառնամ ու չեմ դառնա։ Բայց երեք միտինգի ժամանակ ինքը նախ հանդիպեց քաղաքական ուժերի հետ, հետաքրքիրը դա էր, որ համարյա մոտ մի 50 քաղաքական ուժ, ասում են, մասնակցել էին այդ հանդիպումներին, մասնակցեց տարբեր մասնագիտական խմբերի հետ, նաև ՏՏ ոլորտի հետ մասնակցեց, ես էլ գնացի ՏՏ ոլորտի մասնակիցների հետ, ինձ ընդ էլ հարց տվեցի, ու ինքը երեք հայտարարեցին, որ ինքը պետք է դառնա վարչապետի թեկնածու, երբ որ չի թույլ տալի սահմանադրությունը իրեն առաջադրվելու։ Հիմա ո՞նց պետք է դա շրջանցեն օրենսդրորեն, այսինքն սահմանադրությունը փաստորեն պետք է փոխվի։ Պետք է միայն Հայաստանի քաղաքացի լինելու պահանջը սահմանադրությունից պետք է հանեն, որպեսզի նա դառնա թեկնածու։ Իսկ որպես հոգևորական Համանադրությամբ իրավունք ունի հոգևորականը դառնալ քաղաքական, ասենք, իշխանություն։ Ես դա դրան տեղյակ չեմ, գուցե դու էլ չգիտես, որովհետև մենք այդպեսի նախադեպ չի եղել, որ դե իրենք ասում են հոգևորականները եւս Հայաստանի քաղաքացիներ են։ Անշուշտ, մուծում են հարկեր, կատարում են, այսինքն քաղաքացի են, իրենք ունեն ընտրելու ընտրվելու իրավունք։ Շատ լավ։ Այսինքն կարող ենք դառնալ, բայց որպես կանադայի քաղաքացի ինքը չի կարա դառնա, որովհետև միայն պահանջը դա։ Ծրագիր, հիմա ծրագրին անդրադառնանք, ծրագիր ինքը չի ներկայացրել, երեք եւս չի ներկայացրել, ես լսում եմ, ինքը ասեց կառավարության մասին ինչ որ բան ասեց, ինքը ասեց, ի՞նչ ասեց, թե Արթուր, իմ տպավորությամբ ոչինչ չասեց, որովհետև ես ճիշտ ասած, ես քաղաքական ծրագիր այսպիսի դեպքերում, եթե դա կուսակցական համագումար չի, ես ակնկալում եմ ավելի շատ գործողությունների ծրագիր, որովհետև մարդը վերջինաշու ամբողջ քաղաքական ծրագիրը, գիտես, ասած այդպես պիտի նստես, կարդաս, քննարկես, թեև սա էլ էր արքե։ Օրինակ ես ինձ մինչև հիմա շատ այսպես մեղադրում են եւ այլն, որ ես զորացել եմ Ռաֆի Հովանեսյանին, պատճառներից միակը գիտես ինչն էր, որ Ռաֆի Հովանեսյանն էր Հայաստանում, որ խոսեց իրավական Հայաստան ստեղծելու մասին, իսկ ինձ համար պրավավոյը գասուդարստվ, ասեմ, որ ռուսախոսները հասկանան, իրավական երկիր լինելու դեպքում կարևոր չի նշել արևմտամետ էս, ռուսամետ էս, այսինքն բնականաբար դու Ռուսաստանի հետ հարաբերությունները վերանում են կամ նվազում են, որովհետև Ռուսաստանը ինքը անիրավ եւ միջազգային եւ բոլոր երկրները հիմա արդեն Ուկրաինայի դեմ պատերազմից հետո Ռուսաստանն ու Պուտինին ճանաչում են որպես ահաբեկիչ երկիր եւ ահաբեկիչ ղեկավար։ Այսինքն, եթե դու ասում ես, իսկ ես ուզում եմ, որ Հայաստան դառնա իրավական երկիր, դու բնականորեն հեչ պետք չի որ ասես, իսկ ես արևմտամետ եմ, դրա կարիքը չկա, դու դառնում ես իրավական երկիր, դեմոկրատական երկիրն էլ, ախր ես ու դու գիտենք, հիմա ասենք, որ մեզ լսողներն էլ իմանան, միայն ընտրության իրավունքը չի ազատ ընտրության, դու կարող ես ազատորեն ընտրել,
բայց հիմնարկեքներ ինստիտուցիաներ չլինելու դեպքում, որոնք իրար փոխհսկողության տակ են թողնում, հա, դու չես կարող երբեք դատարանը որևէ մեկի ազդեցությամբ կամ որևէ քաղաքական կուսակցության իշխանության նույնիսկ դրա համար ծիծաղս գալիս էր, երբ որ Մուրադ Փափազյանը խոսում էր, ասում է Մակրոնը ասել, բան Մակրոնը նախագահ լինելով ինքնին իշխանություն չունի որևէ խնդիր, այսինքն որ ինչպես բացատրեմ, եթե Մակրոնը լինի իմ ամուսինը լիներ, չէր կարող լուծել իմ ենթադրենք Հայաստան արքելեին ինձ Հայաստան գալ, այդ հարցը չէր կարող լուծել, որովհետև դա ուրիշ հիմնարկեք է, կամ եթե ես այստեղ մեքենա վարելիս որևէ սխալ անեի, դու գանքս պիտի վճարեմ, եթե նույնիսկ իմ տղան նախարար է, ոչ մի նշան, այսքան անհնարին բան է, թե բոլորը իհարկե իրար ճանաչում են ընկերներ են, բայց դա ոչ նախարարի մակարդակով է լուծում, արդեն ավտոմատացված, Արթուր, դու չես կարող ոչինչ ինքնուրույն չես կարող, մենք կարող ենք իրար հարսանիք ու ծնունդ գնալ, լավ նվերներ իրար նվիրել, դրանից դուրս ոչինչ չենք կարող անել, հիմա երբ ասում ես իրավական երկիր, ու ես ասում եմ ես դա եմ ուզում, որ երկիրը լինի իրավական, եւ այդ դեպքում ովը կարևոր չի իսկապես, հիմնարկեքներ կան, քաղաքական ուժերը կգան, կգնան, բոլորովին կարևոր չի, Ֆրանսիայում Լոպենը կհաղթի, Զեմուրը կհաղթի, Մակրոնը կհաղթի, որովհետև կա հիմնարկեք։ Ես սպասում եմ, աշխատում են ինստիտուցիաներ, այո, ինստիտուցիաներ աշխատում են, եւ ինչպես տեսանք Թրամփի դեպքում, հա, բոլորը զարհուրած էին, որ Թրամփի բոլոր ամբողջ քաղաքական ծրագիրը դատարանները չհաստատեցին ու վերջանում է դրա, այդպես վերջացավ։ Լիլիթ, իսկ եթե մենք ունենայինք այդ ինստիտուցիաները, ամեն տարի 10 տարին մեկ կամ 5 տարին մեկ կարիք կար, որ ժողովուրդը այսպես լծվեր փողոցներ, բոլորովին ինստիտուտները պետք է այդ հարցերը լուծեին, եթե դու դավաճան ես, եթե դու օրենք ես խախտել, սահմանադրություն ես խախտել, ընտրական կարգ ես խախտել, ուրեմն դու գնում ես պատժվում ես, եթե դու կապիտուլացիա ես հայտարարել, այդպիսի դեպք եղել է պատմության մեջ Ֆրանսիայի 1868 թվականին, այդ 19-րդ դարի վերջին, երբ Բոնապարտ 3-րդը դառնալով 3-րդ, ուրեմն նախագահ ընտրվեց, ռեսպուբլիկա էր, հանրապետություն էր Ֆրանսիան արդեն, հետո ինքն իրեն հրճակեց եւ իրեն շատ օգնեց Վիկտոր Հյուգոն, որը քաղաքական գործիչ էր, սենատոր էր եւ նաև դեպուտատ է եղել, Վիկտոր Հյուգոն իրեն զորակցում էր, եւ այն ընտրվեց նախագահ 48-ին, հետո իրեն հրճակեց միապետ, եւ Վիկտոր Հյուգոին վտարեց երկրից, Վիկտոր Հյուգոն 20 տարի ապրեց արտասահմանում Ֆրանսիայից դուրս, միապետ դառնալուց հետո հանձնեց, իրանք պրուսացիների հետ էր պատերազմը, Էլզաս Լոթարինգյան հանձնեց Պրուսիային, եւ երևակայր 1868 թվական ոչ միայն ինտերնետ չկա, համացանց չկա, այլ իսկի հեռախոս չկա խելքը գլխին, չէ, շոքեքար, այսինքն այդ նոր էս, ոչ մի տեխնոլոգիական էս արագընթաց հնարավորությունները չկան, բայց 3 օր պահանջվեց, 3 օր, Ֆրանսան այդ ժամանակ 40 միլիոնանոց երկիր էր, հիմա մոտավորապես 100 միլիոն, որպեսզի, չեմ կարծում, որ 40 միլիոնը եկան, բայց ամենայն դեպս ժողովուրդը հավաքվեց եւ գահանկեց արեց միապետին 3 օր, այսինքն երկրից մի մաս հանձնելու հանգամանքը քեզ կարող են 20 տարի հանդուրժել քո սահմանադրության խախտելը, հա, դու նախագահ ես ընտրվել, դարձել ես, հրճակել ես քեզ կայսր, դա կարող են հանդուրժել, վախենալ, բայց հենց որ երկիր ես հանձնում, մի թիկա հող, սա արդեն դառնում է, ես ապշած եմ, որ Նիկոլ Փաշինյանը 20 թվականի ուրեմն նոյեմբեր 9-ին ստորագրում է այդ պայմանագիրը, եթե հիշում ես 3 օր չկար, Հայաստանում չէր, ուրեմն ես ենթադրում եմ, որ Կրեմլը մեզ սոսկալի գերագնահատում է որպես ժողովուրդ, որովհետև կարծում էին, որ հենց որ գա գլխատելու ենք, ոչինչ չարեցինք, 3 օրվա ընթացքում կարել էր 1000 անգամ վերցնել այդ կառավարության շենքը, իշխանությունը եւ այլն,
Որ առաջարկում էր։ Ոզանելի, հա, բայց դա էլ էր, չէ՞ սարկած ինչ որ մի բան, շրխում մտրեցին, ասեցին, այս ամեն ինչը այնպես հասկանալի տեխնոլոգիաներ են, շատ ռուսական, բայց հետաքրքիրն է, որ ճիշտ ես ասում, եւ այստեղ, երբ մեր հանդիպումների, բանախոսությունների, բաների ժամանակ 21 թվականի հուլիս ամսին, երբ ես տեսա, որ քաղաքական ընդրություն ընդհանրապես միտքը կա, գաղափ եւ մասնակցողներ եղան, այստեղ ուղղակի իմ գործընկերները ասում էին, լսիր, եթե դու իսկապես ճշմարտությունն ես ասում, որ երկիրը հանձնել է, հա, այսպես նայում են, պայմանագիրը թարգմանված կա ֆրանսերեն, դու չես հորինում, բայց առեղծված կար այստեղ քաղաքագետների համար, թե իսկ լավ, երկիրը հանձնելուց հետո մնաց իշխանության, սա բավական չի, 21 թվականին էլ այդ երկրի մեջ ինչ որ քաղաքական ուժեր մասնակցեցին քաղաքական ընտրության, որն ինքնին նշանակում է լեգիտիմացնել երկիրը հանձնած վարչապետի, ասելով, որ եթե հիշում ես այդ հակառուսների խումբ կա, տարօրինակ, որոնք ասում էին, որ մենք ճիշտ է չենք շահի, այսինքն դու գիտակցորեն, որ դու չես շահելու, դու մասնակցում ես ինչու, որպեսզի լեգիտիմացնես ինչը, եւ սպասում ես 4 տարի, այս սա է ինձ համ այս տեխնոլոգիան, որ ասում ես քիչ են, ինձ թվում է շատ են օգտագործում, ես ենթադրում եմ, որ եթե այս սրբազանը, արքեպիսկոպոսը իրական գոնե բնական ադվզումով ծնված լիներ, հա, ես չգիտեմ ինչպես պիտի անեմ ժողովուրդ, բայց ես հասկանում եմ, որ այսպես չպիտի շարունակվի, սա մարդկային առաջին բանն է, ուրեմն սա պիտի հայտնվեր 20 թվականի նոյեմբերին, Արթուր, ինչ որ մեկը պիտի հայտնվեր, սա հայտնվում է այն պահին, երբ որ արդեն Արցախը, չէ, հիմա նայ ասեմ, հայտնվեց այն պահին, երբ որ արդեն Արցախը գնաց, երբ որ արդեն դուք ետ վերադարձնել չենք կարող այն տարածքները, որ հանձնել են, ետ վերադարձնել չենք կարող, բայց կարող ենք հայտարարել ինչ որ բան, որ այս արքեպիսկոպոսը չի հայտարարում։ Օրինակ, կարող ենք հայտարարել իրավական Հայաստան, իսկ իրավական Հայաստանի դեպքում ինստիտուցիաների, իսկ այս համանարական, չգիտեմ, դատարան, չգիտեմ ինչ, չեղյալ պիտի համարի այն համաձայնագիրը, որ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, ու դիմում ես աշխարհին, ես հասկանում եմ, դու էլ ես հասկանում, որ դրանից հետո իհարկե պատերազմ պիտի լինի, Ադրբեջանը հենց այնպես չի տա։ Ինձ թվում է պատերազմ երկու դեպքում էլ կլինի, իհարկե, եթե փոխվի էլ կլինի, չփոխվի էլ կլինի, որովհետև բոլորս հասկանում ենք այդ պահանջները, որ ես քիչ առաջ ասեցի, իրենք ասել են, եթե դու ու հնչում են, արդեն ասում են, եթե այդքան գումար չունեք տակ մեզ 80-100 միլիարդ դոլար, եթե ես օրինակ առաջարկեի այդ գումարները, եթե 30 տարի Արցախից հանվել են, շահագործվել են, ուրեմն թող այդ բիզնեսմենները, այդ կառավարիչները, ովքեր ստորագրել են այդ թույլ տվությունները, բերեն ու այդ գումարները իրենց գրպանից մուծեն Ադրբեջանին ու չթողեն դա Հայաստանի վրա, որովհետև թալանել, այսինքն թալանել չասենք, շահագործել, ստանալ շահույթ, ու երբ որ ինքը հակնդեմ հայցա ներկայացնում, որ պետք է մուծեք դրա դիմաց, ու դուք հետ եք քաշում, ասում եք մենք չկանք, բա ով կա, այսինքն մենք, ես պետք է մուծեմ այդ գումարը իմ հարկերից, հա, չէ, դու չես մուծի, ինքը կպահանջի դրա փոխարեն, ուրեմն կվերցնեմ Սևանը, նրան վերջին 30 տարով, Սյունիքը իրենն է, չէ, Սյունիքը արդեն իրենն է, 9-րդ կետով Սյունիքը իրենն է, Զանգեզուր անվան տակ, դրա մասին էստեղ տեղական քաղաքագետները գրեցին հոդվածներ, շատ անաչար հոդվածներ, Լիլիթ, ես մի քիչ ուզում եմ նաև մեր ժողովրդին քննադատեմ, օրինակ
Դրսենք փախստականները։ 3-4 օրը ուրեմն ես նստել եմ տաքսի, արցախցի վարորդ է, ես խոսելուց հասկացա, որ արցախց է։ Խոսեցինք փախստականից, որ ասեցի, նո փախստականներ կային նաև, ասում եմ, ինչի միջև էս մեր վերջի փախնելը կար փախստական։ Ասում եմ, ոնց չկար։ Կիրովաբադից, Գանձակ, Բաքու, ամբողջ հյուսիսային Արցախ, ամբողջ գարդման, ոնց չկար, այսինքն 450,000 փախստական եկել են միջև 89-91 թվականներ։ Դու ոնց է, տեղյակ չեմ, անգամ ասա։ Բաքվից կային փախստականներ։ Բաքվից 200,000, շատ մեծ թվեր ա եղել հայկական փախստական։ Հիմա մերոնք չեն ասում, որ կա վերադարձի խնդիր։ Ես պարբերաբար բարձրացնում եմ, ես ունեմ խումբ հյուսիսային Արցախի, 28,000 մարդ կա այնտեղ մասնակից այդ խմբում։ Ես պարբերաբար հարց եմ բարձրացնում, եթե ազատագրվի հյուսիսային Արցախը, դուք պատրաստ եք վերադառնալ այնտեղ։ Ոնց որ ցենց կես, ասում եմ, մենք հազիվ ենք պրծել այդ ցեխերից, գյուղերից, հազիվ մենք քաղաքներում ենք տեղավորվել, մեզ պետք չի վերադառնալ նորից այդ առանց ճանապարհ, ցածր կյանքի որակ եւ այլն։ Մյուսները ասում են, չէ, մենք վերադառնանք, որովհետեւ մեր մշակույթն այնտեղ, մեր գերեզմանները այնտեղ, մեր նախնիների հոգին այնտեղ, ոնց կարանք չվերադառնանք։ Ու այսինքն Հայաստանը ոնց որ այսօր կիսված է, ինքը կեսը մտածում են, որ մեռնելու ենք, բայց միգուցե մի հատ պայքարենք, նոր մեռնենք։ Իսկ եմ մյուս ասում եմ, լավ, մի քիչ էլ պիցա ուտենք, խորոված ուտենք, նոր մեռնենք, հանգիստ կյանք ապրենք, նոր մեռնենք, բայց երկու ճանապարհն էլ շատ շատ աղոտ են Հայաստանի ապագան։ Ես այս վիճակում կան ուժեր, որոնք հույսը դրել են էլի Ռուսաստանի վրա, որ Ռուսաստանը միգուցե վերհառնի, հողերի հավաքում անի նորից, ոնց որ 20-22 թվականներին արեց, նորից կարմիր բանակը կմտնի Հայաստան, 3 օրում կդառնանք մենք Բելարուս-Ռուսաստան միության անդամ, տենց մարդիկ էլ կան, հատկապես Ռուսաստանից մեր, ու գիտես, այս վերջի հետ ռուս-ուկրաինական պատերազմից հետո, որ այդքան շատ ռուսներ եկան այստեղ, ռուսական գործոնը Հայաստանում Նիկոլի օրոք ավելի աշատացել։ Ինքը, որ ասում եք, ինքը արել մտամետ, ես չեմ ասում, ինքն ասում, մենք իհարկե չենք ասում, ինքը արևմտամետ չի, ինքը արևմուտքում իրեն սպիտակ տանը ընդունել են այս 6 տարում։ Ոչ, ինքը մի անգամ Տրամպին սենց քայլելով, սենց ակնթարթորեն հանդիպել է Տրամպին ու դասարկեցին միջպետական հանդիպում, հիշես 20 թվին, ինչ որ փողոցում ճանապարհին իրար սենց Zero. Ինքը ներկայացնում է, որ Ֆրանսիայի հետ է մտերիմ, ես հիշում եմ, քեզ ընդհատելու եմ, որտեղ մենք շատ հետաքրքիր թեմա ենք սկսում, և քեզ, բան, այսպես ասած, հրելու լավ նյութ տամ։ Նախ ինքը, եթե հիշում ես, 18 թվականից դու երբ որ Մակրոնը ֆրանկոֆոնիայի օրերին, հա, կնոջ հետ եկավ, բարում էին, բան, մի նկար տարածվեց Նիկոլի կողմից, ընկերներով, ուրեմն Մակրոնը, Բրիջիտ Մակրոնը, Նիկոլը եւ Տիկին Աննան, ընկերներով։ Մենք այդտեղ ուշագնաց եղանք, որովհետեւ Արթուր հյուսիսային Պողոտայում, չգիտեմ որ ջանդամում էին, բայց ամբողջ բանը, գիտես, ֆրանսացի ֆրանսական իշխանությունները, տեղական ազգային, չգիտեմ, ազգային ժողով, նախագահ, նախարարներ եւ այլն, դրանք Հայաստանում նույնիսկ մեր խոսակցական բանի մեջ ասում ենք, չէ՞, Լևոնը, Սերժը, Ռոբիկը եւ Նիկոլը, բան, քանի որ այստեղ սրանք փողոցային հավաքներով չեն
Մոսկվայի կողմից նշանակվում ղեկավարներ, այնց հանկարծ Մոսկվան հենց որոշեց, ինչ-որ մեկը հայտնվում է փողոցում ու դառնում իշխանություն։ Հասանելի են Հայաստանում, իշխանությունը այդ առումով հասանելի է։ Փողոցում կամ բանտում։ Կամ բանտում, այո։ Իսկ այստեղ, քանի որ դու իսկապես նրան ֆիզիկապես հասանելի չի ինքը քեզ, այնպես չի, որ դու որքան էլ մեկ ձեռքի սեղմումով ես Մաքշոնին մտերիմ լինեմ, ինքը իմ ընկերը երբեք չեմ կարող համարել, ընկերությունը հասկացողությունը տարբեր է դու, մի խոսքով։ Գալով գաղթականներին Ուկրաինա-Ռուսաստան, ես ուզում եմ անպայման սրա մասին ասել, որ ռուս ռելականտները, ես նրանց գաղթական չեմ համարում, նրանք չեն, որ գաղթականը ճարահատյալ իր տնից հեռացած մեկ, սրանք գիտակցորեն, ուրեմն կամ չեն ուզում պատերազմին գնալ ոչ թե ուկրաինացի խնայելով, այլ իրենց կյանքը, կամ վախը, կամ խելացիները, որոնք հասկանում են, որ 2005 թվականին Պուտինը Մյունխենյան հանդիպման ժամանակ արդեն հայտնեց հողահավաքի մասին, եւ մենք տեսնում ենք, չէ, ինչ արագությամբ դա անում, ուրեմն չուզեցին, գիտակցում են, որ հիմա շուտով երկա թե վարակույտ պիտի իջնի, եւ իրենք ընդհանրապես արտասահմանը երես, ուրեմն դուրս եկան մի խոսքով, սրանց Եվրոպայի մեջ, հատկապես Ֆրանսայի, խնդիրը հասավ նույնիսկ նրան, որ ֆրանսական կառավարությունը, ֆրանսայի կառավարությունը ռուսաստանցի ուսանողներին հերացրեց, այստեղ իհարկե պրոռուսական, բայց իբրև թե նաև պրոուկրաինական ուժեր ընդվզեցին, որ իսկ այդ երեխաները ինչ մեղք ունեն, մինչդեռ սովորական ռուսը, գիտես, այն Ուրալում ապրողը, իսկի փող չունի, մինչև Մոսկվա հասնի, ասենք 10,000 ռուբլով չի կարող ապրել, նրա երեխան չի եկել խեղճ, ասենք եկել էր բանի երեխան, ով էր Պեսկովի աղջիկը, հա, որ այստեղ ունեցված սեփականություն ունի, այսինքն դա այդ երեխաները խեղճ երեխաներ չէին, եւ դրանց փոխարեն ընդունեց ուկրաինացի ուսանողների, եւ եթե ռուս ուսանողները վճարում էին, ուկրաինացիներին թույլ տրվեց սովորել այն կարգավիճակով, ինչ կարգավիճակով ֆրանսացիները, այսինքն անվճար, եւ այստեղ ընդհանրապես Ռուսաստանից եկածների կարգավիճակ չեն տալիս, ոչ մի կարգավիճակ, ոչ գաղթականի, ոչ փախստականի, ոչ զոհի, սրանց կռիվը եթե լսես, ինչպես Սալավյովն ու Սկաբեևան են հայոյում արևմուտքը, ճիշտ նույնպես հայոյում են Կասպարովը, Խադարկովսկին, թեև Կասպարովը արդեն կարիք չունի, բայց ինքը քաղաքական իր, հա, ինչպես ասեմ, ընտրողներին դուր գալու համար, որտեղ անձնական խնդիր չունի, Խադարկովսկին էլ չունի ըստեյության, թեև Ռուսաստանի անձնագիր ունի, բայց նրան էլ չեն հետ չեն ուղարկի, խնդի գրես միտքս որն է, որ Ռուսաստանից եկած այսպես ասած ընդդիմությունը, որն ինքը ներկայանում է որպես հակապուտինական, հակապատերազմական ընդդիմություն, նույն հայոյանքներով, նույն ձևով հայոյում են արևմուտքը, որը հետևողականորեն առանց սրանց լսելու մի բան գիտի, գիտի, որ չի կարող, եւ ինչու են մեղադրում, որ մենք բավարար չենք զինում Ուկրաինային, դա իրենց հետ չի վերաբերում, ռուսներին չի վերաբերում, որտեվ եթե դու ինձ մեղադրում ես, որ ես ենհանգ վերջին հաշվով իմ հարկերի հաշվին զինում եմ Ուկրաինային, դա հետ քեզ չի վերաբերում, դու կարող ես ինքդ քո հոնորարներից կամ քո եկամուտներից չէ զինել Ուկրաինային, սա մեկ, երկրորդ, մեզ մեղադրում են ռուսները, ռուսաստանցիները նաև նրանով, որ մենք շատ հեչ օբյեկտիվ չենք, եւ մենք շփոթում ենք իրենց Պուտինի հետ, իսկ ոչ ոք ոչ մեկին, ոչ մեկի հետ չի շփոթում, ուղղակի հստակ ծրագիր կա, որ ռուսաստանցիների նկատմամբ լավ ռուսաստանցի, Պուտինին սիրող ռուսաստանցի, Ուկրաինայի համար խելագարվող ռուսաստանցի, այս կատեգորիաները չկան, ռուսաստանցներին չի տրվում որևէ կարգավիճակ Հայաստանում, իրավիճակը ինչպես է։ Նախ փաստորեն ստացվում է, որ Սերժ Սարգսյանը հեռանալուց առաջ շատ հետաքրքիր
որոշումներ է կայացրել, նաև օտարերկրացիների ներգաղթի պահով։ Հնդկաստանից փաստորեն նրանք առանց վիզա կարող են գալ, ուղղակի նստել ինքնաթիռ, հայտնվել Հայաստանում, եթե ունեն աշխատանքի հրավեր կամ աշխատանք, իրենց տրվում է կացության քարտ 6 ամսով կամ մի տարով, եթե դու աշխատում ես, կարող ես մինչև 3 տարի, 5 տարի դա ձգել։ Սերժ Սարգսյանը այդ որոշումը կայացրեց։ Ռուսաստանի այդ հոսքը, որ եկավ, օգտվեցին այդ օրենսդրությունից։ Դա մեկ։ Երկրորդը, այդ կացության քարտերով մարդիկ, որ գրանցվում են, հաշվառվում են ինչ-որ տեղերում, իսկ դրանք համարյա բոլորը հաշվառվել են Երևանում, կարողանում են արդեն մասնակցել ընտրությունների, ու այս վերջի Երևանի քաղաքապետի ընտրություններում ժողովրդը նոր հասկացավ, որ հնդիկներն ու ռուսները կարան ընտրությանը մասնակցեն տեղական ինքնակառավարման ու գնում են իրանք Ավինյանի նախընտրական միտինգներ։ Սրանք, այսինքն մարդը արել է գործեր ու հեռացել է, ու մենք հիմա դա նոր ընկալում ենք փաստի առաջ կանգնելով։ Ես գիտեմ նաև, Արթուր ջան, ընդհատելով ձեզ, առանձնագիր են գալի։ Ես գիտեմ նաև, որ շատ հեշտությամբ մի քանի ամիս ապրելով, ես այդպիսի դեպքեր գիտեմ, ռուսը, ոչ միայն ռուսաստանցի հայը, որ ասենք, ռուսը գալիս է Հայաստան, տուն է վարձում, ինչ որ ծանոթի խնդրելով, իրեն գրանցում են այդ ծանոթի տան հասցեով, դրա հաշվին ստանում է Հայաստանի քաղաքացիություն։ Քաղաքացիություն մի քիչ դժվար կստանան, որովհետև իրանք այդ դեպքում պետք է հայերեն լեզուն հանձնեն։ Չէ, ես քեզ փաստ եմ ասում, ես քեզ հետո կասեմ ով։ Շրջանցել կարան, ես չեմ բացատրում։ Փողին մուննաթ։ Փողին մուննաթ։ Հիմա տեսեք, իրանք նախ ներքին անձնագրերով, իրանց այդ ID քարտերով կարողանում են Հայաստան մուտք գործել առանց անձնագրում կնիք դնելու, այսինքն ոնց որ իրանք գնում են Մոսկվայից Յարոսլավլ կամ Օրենբուրգ, իրանք նույն ձևով գալիս են Երևան, դա սահմանի հատում չի համարվում իրանց որպես ԵԱՏՄ անդամ։ Ինչպես Եվրոպական միության անդամները, ինձ անձնագիր պետք չի, որպեսզի ես գնամ եվրոպական որևէ երկիր։ Մենք էլ, քանի որ Եվրասիական միություն ենք, իրանք գալիս են Հայաստան։ Այո։ Դա մեկ։ Երկրորդը, իրանք ստեղ աշխատանք ունենում են, որովհետև իրանք մեծ ֆիրմաներով տեղափոխվում են Հայաստան, 500 հոգով, 800 հոգով, իրանք ընտանիքներով գալիս են ու ստեղ վարձում են մեծ օֆիսներ, ու այդ աշխատակիցները, որ աշխատում են Մոսկվայում, աշխատում են Երևանում։ Նույն տարածքում, նույն մարդիկ, նույն իրար հետ աշխատում են, շարունակում են աշխատել։ Իրանք շփվում են իրար մեջ, աշխատանքի հայտարարություն իրանք չեն տալի հայկական շուկայում, որ դու կարողանաս դիմես այդ ֆիրմա, դու ընդունվես։ Իրանք ընդունում են միայն ռուս ռեկրուտերների միջոցով, ռուսների են բերում Բրյանսկից, Վլադիվաստոկից, Խաբարովսկից, Սանկտ-Պետերբուրգից, այսինքն դու ուտեղ հայերը ուտեղ երբ չունեն։ Բայց հայերը սկսել են նաև կորցնել աշխատանքը այստեղ մեր ՏՏ ոլորտի աշխատակիցները, ինչ առումով, որ նրանք այդ ռուսական ֆիրմաները արևմտյան դիմակներով սկսել են սղոսկել Հայաստան, գնել մոբայլ օպերատորներ, գնել բանկեր, որպես եվրոպական երկրներ, անունները չտան, որպեսի չհասկանանք, որ բանկերի, որ մոբայլ օպերատորների մասնա խոսքը, ու բայց հետևում իրանք անում են զուտ սանկցիաներից խուսափելու քայլեր։ Այսինքն իրանք ընդունում են սթաֆը ռուսներ այդ կազմակերպությունների մեջ, եվրոպական ֆիրմաները, մի հատ դու ուտեղ չես տենա ֆրանսիացի, չես տենա գերմանացի, չես տենա շվեցարացի, ռուսներ են ընդունում, ու աշխատանքային լեզուն հայկական այդ իմ նշած ֆիրմաներում դառնում է ռուսերենը, որովհետև եթե մեկ հոգի ռուսերեն արդեն խոսում է, դու չես կարող։ Նախ նրանք կան երկու տեսակ մարդիկ, որոնք իրոք Պուտինին շատ թաքուն խոհանոցներում, ասենք կամած, ասենք
Պուտին սվոլոչ, ասած կամած, կամած, որ ոչ մեկ չլսի Պուտին սվոլոչ, ու ասում է ու փախնում է։ Բայց կան որ ասած չեն խոսում ու շատ տոնց են ռուսկեն ձևով շովինիստական, իրանք մտնում են, բայց դուք բոլորը պետք է հայերեն չխոսեք, ռուսերեն խոսացեք, որ մենք հասկանանք, որ ասում ես ընկեր ջան, պետական լեզուն հայերեն է, ստեղ կա օրենքներ, կա անկախություն, այսպես։ Ինքը ասում է ոչ, ինքը իրան զգում է որպես մենք ենք իրանց ոչոր խմբով։ Իրենք ուրիշ բաներ են անում։ Դե՞ս ինչ Լիլիթ, ինքը դա միայն Հայաստանում է այդ ձևի, Վրաստանում իրանք այդպես չեն զգում իրանք։ Մեր Հայաստանում ես հիմա չեմ տանում հակառուսական քարոզ։ Սա հակառուսական քարոզ, սա իրականությունն եմ ես ասում, ինչ որ կա։ Այդ մարդիկ չեն ուզում սովորեն հայերեն լեզուն, ու այն հայերն էլ չեն ստիպում, որ սովորեն։ Հենց այդ է ցավը։ Հայերը իրանք հետամուտ չեն, որ դուք մեր ուսանողները գնում են Եվրոպա, Ֆրանսիա, Գերմանիա, Շվեդիա, կես տարի տարուց սկսում են տեղական լեզու սովորել, որովհետև դու պետք է աշխատես, մարդկանց հետ շփվես, փողոցում շփվես, խանութում շփվես, դաս սովորես, իսկ այստեղ արդեն մենյուները դարել են ռուսերեն, հայերեն, առաջ ռուսերեն մենյուներ չկար ռեստորաններում, կինոթատրոններում, ես շատ ռուսականացվում է ամեն ինչ, այդ զուտ այդ մի քանի տասնյակ հազար աշխատակիցի համար, որոնք ստեղ իբր թե տանվարձ, տանվարձերն են թռել են աստղաբաշխական, համեմատություններ են արվում Իսպանիայի գների հետ, Փարիզի գների հետ, Գերմանիայի, Հայաստանը թանկությամբ երկրորդ, ցենց շատ թանկ, տանվարձերը շատ ահավորաճել են, զուտ վաճարքի գներն էլ են տների աճել, քառակուսի մետրը ստեղ արդեն 2500 դոլարից սկսվում է, ամենահին տները, Խրուշովյան տները, երբ որ 20 տարի կյանք ունեն այդ շենքերը, այստեղ արդեն այդ գումարած դրան արցախցիները եկել են, սպասում կար, որ իրենք էլ ևս պետք է տանված, ու տենց գները թռան աստղաբաշխական, դեսպանատներն են լրիվ ծանրաբեռնված, որևիցե եվրոպական երկիր դու չես կարող ինքնուրույն դիմես։ Այդ իմ ասած դյուրացման համաձայնագիրը, որ Սերժի ժամանակ կնքվել էր, հիմա փաստացի չի գործում, որովհետև բոլոր դեսպանատները բացի Ֆրանսիա, բացի Գերմանիայի դեսպանատնից ու երևի Ֆրանսիայի, այդ երկու դեսպանատունը իրենք են գործեր ընդունում Շենգենյան, իսկ մյուս Իտալիան, Դանիան, Շվեդիան, Պորտուգալիան, Իսպանիան, բոլորը ընդունում են միջնորդ կազմակերպությունների միջոցով, որտեղ մեկ հոգու գործ կազմելը 200 դոլարի կարգի է, փաթեթը, մեկ հոգու, դա հլը տոմսը չհաշված, հյուրանոց չհաշված, այսինքն անելանելի վիճակը, մարդիկ չեն կարող հիմա գնան Եվրոպա, Նիկոլի օրոք հայաստանցները կտրվել են Եվրոպա դիմելու ինքնուրույն ձևից, դու պետք է տասնապատի գումարներ վճարես, որ հասնես Եվրոպա, որևիցե հիմնարկ չեկավ Եվրոպական Հայաստան, բոլորը եկան ռուսական ֆիրմաներ, ու հիմա այդ Ուկրաինայի պատերազմի ընթացքում Հայաստանը ուղղակի ռուսականացվում է, ու ես պնդում եմ բոլոր ՏՏ հիմնարկները, որոնք որ եկել են ստեղ Ամերիկայի անվան տակ կամ Եվրոպականի տակ, դրանց հետևում կանգնած են ռուսներ, ստուգելը շատ հեշտ է։ Դա ստուգելը շատ հեշտ է, հատկապես որ պատահական չի այդ վիզայի հետ կապած, 2017 թվականին Սերժներ դեր այդ վիզաների հետ կապված բարենորոգչությունը, այսպես ասած, գիտես ինչու՞ էր, որովհետև ես 21 թե 22 թվականին ինձ լուր տվեցին, որ ուրախություն մարտի 5-ից թե մարտի 1-ից վիզա, բայց ես մտա եւ տեսա օրենքը ֆրանսական արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում, 17 թվականին կնքած Սերժի պայմանագրի բովանդակությունը կայանում է նրանում, որ ոչ թե Հայաստանի հետ վիզաների հեշտություն է մտնում, այլ ընդհակառակը սևով սպիտակի վրա է գրած, որ ազատ ելումուտքը կրճատվում է
Եվ առավելագույնը 90 օր կարող է Հայաստանի քաղաքացին լինել Ֆրանսիայում, մինչդեռ ասոցիացիան ծրագիրը համաձայնագիրը ստորագրածները 6 ամիս եւ ենել տոմսը առնել կարող, այսինքն վիզա չես, ուկրաինացին վիզա չես խնդրում մոլդավացին գալ։ Երկրորդ, ուզում եմ ասել, որ այստեղ էլ ինչ որ մի խախտում կա, որտեղ 2017 թվականին ինչպես են ներկայացրել այդ օրենքը, իսկ իրականում ինչ ա եղել այդ օրենքը։ Փաստորեն մենք տեսանք դա 21 թե 22 թվականի, երբ որ ուժի մեջ մտավ, ընդամենը ժամանակերպի, որպեսզի ուժի մեջ մտներ։ Երկրորդ խնդիրը, օրինակ Ֆրանսան գտավ եւ հրապարակվեց նաեւ Հայաստանը պատժամիջոցների փաթեթ կա, որի մեջ մտնում են Հայաստանը, Ղազախստանը, Ղրղստանը, չգիտեմ, Տաջիկիստանը, Ռուսաստանը, Բելոռուսը եւ այլն, որովհետեւ դրսում արդեն քո ասած այդ վիտրինաներով, հա, արտասամանյան ֆիրմաների անունների տակ ռուսաստանցիների բան բացահայտվեց եւ Ֆրանսան հասկացավ, որ փաստորեն Ռուսաստանի դեմ որոշված սանկցիաները, պատժամիջոցները շրջանցվում են Ռուսաստանի սատելիտ երկրների միջոցով։ Իրենք չեն ասում գաղութ, ես ասում եմ գաղութ։ Իրենք ասում են արբանյակ երկրներով։ Մի քանի անգամ ես բացատրեցի, թե ինչու են բարդացել դեսպանատների հետ փոխհարաբերությունները քաղաքացիների, որովհետև չէ որ վերջին հաշվով, օրինակ ռուսներներ են ասում, ասում են, չէ, դուք բոլորիս եք արքիլուն, դուք միայն պիտի արքիլեք սրանց, իրենք պիտի թելադրեն մեզ, թե մենք ում պետք է արքիլենք, մինչդեռ որևէ մեկի գործ քննելը պահանջում է ծախս, այսինքն դու պիտի վարձես, ենք սպա, դու պիտի վարձես, չգիտեմ, ինֆորմացիոն ինչ որ, հա, աշխատակիցներ, որպեսզի ամեն մեկին առանձին-առանձին գործը քննի ու հասկանա, այս մարդը գալիս է որպես գործակալ, որովհետև 22 թվականից ԿԳԲ-ն 1922 թվականից ԿԳԲ-ն Ֆրանսիան, միայն Ֆրանսիայի մասին եմ խոսում, ես մնացած երկրներում ուրիշ բան, ես միայն ֆրանսական տվյալներ եմ ասում, գիտության, մշակույթի, տնտեսության բոլոր բնագավառների մեջ ուրեմն լցրել է եւ շարունակում են լցնել իրենց աշխատակիցներին։ Եթե Քեմբրիջյան հնգյակի մասին հիշում ենք, որ իրականում 5 հոգի չէին, բայց այդպես են, հա, երբ տեղացի լորդերն էին ծառայում ԿԳԲ-ին, բացարձակապես ռուս չլինելով, այսինքն փողի միջոցով իշխանության գայթակղությունները, այսինքն հարկավոր էր 100 տարի, որպեսզի արևմուտքը հասկանար, որ այդ երկրի հետ որևէ փոխհարաբերություն ոչ թե բարի դրացիական կամ բարեկամական դառնում, այլ դառնում է նվաճում։ Եվ կանխում են Ռուսաստանի, հա, նվաճում ես Ուկրաինան, մենք քո թաթիկները խփում ենք եւ թույլ չենք տալիս, որ դու նվաճես մեր երկրները։ Այստեղ հայտնվելիս դրանք ռուսերեն վախենում են խոսել, խոսում են իրար հետ խանութում անգլերեն, բայց դու իրենց շեշտադրությունից դու հասկանում ես, որ իր լեզուն անգլերենը չի եւ դու դե նկատում ես, որ ռուսաստանցին է, ռուսաստանցու, ռուսի անգլերենն է, թեև բարժ են խոսում։ Ուզում եմ ասել, որ այն խստացումները, որ կան արևմուտքի մեջ իրենց նկատմամբ, փաստորեն դրա, եւ ես վերջերս տեսա Կատյա Գարդիեվայի հաղորդումը ռելականտների մասին, Ղազախստան, Վրաստան, Հայաստան, սրանք Ղազախստանում եւ Հայաստանում հրաշալի են զգում իրենց եւ ինչ են ասում, ասում են, այստեղ նացիոնալիստներ չկան եւ մենք կարողանում ենք հանգիստ մեր ռուսերենով ապրել, այսինքն այն հանգամանքը, որ դու Հայաստանում իրենց տիպում ես հայերեն խոսել, ես դա անվանվում է նացիոնալիզմ, ու քեզ գործից հանում են, քեզ գործից հանում են։ Վրաստանում դու եթե ռուսերեն խոսաս, քեզ չեն պատասխանի, կարծեմ ես սրճարան չես կարող մտնել, չես կարող, իրանք կամ վրացերեն կամ անգլերեն, օտար լեզու, մի խոսքով, բացի ռուսերենից, անգամ հայերեն կարաս խոսաս, դե թիպիզում շատ հայ կա,
Նորմալ են ընկալում դա, նվաճողի։ Հա, իրանք ընդունում են հայրենը։ Բայց գիտես, այս վերջի իրադարձությունները, որ Վրաստանում կատարվում է, իրանք Իվան Իշիլին այնուամենայնիվ հետ քայլ է անում, ոնց որ իրան երևի թե խոստացել են Աբխազիան, որ վերադարձնեն, ու ինքը նորից հետ է գնում Ռուսաստանի գիրկը։ Այսինքն ինքը արդեն դրանց գրկից էր դուրս եկել, այսպես ասենք, իրենց գրկից դուրս եկած մեկն էր, ես Վրաստանը տանում հետ։ Հա, բայց ես կարծում եմ, որ ժողովուրդների գիտակցության մեջ կամ արժանապատվության մեջ տարբերություն կա, որովհետև այսօր առավոտ կարծեմ, հենց այսօր առավոտ էր, որ լսեցի Վրաստանի ազգային ժողովի հայտարարությունն այն մասին, որտեղ Միացյալ Նահանգներն էին նրանց սպառնացել, որ մենք ձեր վրա, ուրեմն Միացյալ Նահանգների սպառնալիքը, որ պատժամիջոցներ կդնենք Վրաստանի, նույնիսկ վիզայի և գնալ գալու և այդ վրա։ Իրենք ուրեմն հայտարարեցին, որ իրենք թքած ունեն Միացյալ Նահանգների հայտարարության վրա։ Բայց այնտեղ իհարկե, այնտեղ տարբերությունը նաև, որ ժողովուրդը արևմուտքի բարքերի կամ իրավական երկիրա ուզում, իսկ իշխանությունը, ճիշտ ես ասում, վերադարձել է Ռուսաստանի գիրկը, իսկ Հայաստանում ոնց է այդ առումով։ Այ մեր ժողովրդը ինչով է տարբերվում վրացներից, որ նրանք արդեն 11 տարի ազատորեն գնում են Եվրոպա գալիս, իրենք գնում են եվրոպական բուհեր, սովորում են հատուկ ծրագրերով, առանց համարյա թե առանց վճար, մեր մոտ չկա այդ հնարավորությունը, մեր ուսանողները չեն կարող գնան այդտեղ, վիզաները շատ ահա որ դժվար է, որոշ դեսպանատներ կա ստիպված, դու պետք է գնաս Մոսկվա, որ վիզա ստանաս, Կանադան, Շվեդիան, շատ տարբեր երկրներ կան, որ դու պետք է թռնես Մոսկվա, այսինքն այդ երկրները մինչ այսօր Հայաստանը չեն համարում անկախ երկիր, 33 տարի անց, 91 թվից հետո, 33 տարի անց երկրներ կան, որ Հայաստանը չեն համարում առ այսօր անկախ ու դեսպանատներ ներկայացություն, կոնստիտուցիա ինչ-որ թեթև ունեն, բայց որևիցե գործառույթ չեն իրականացնում։ Այդ տեսակետից դրա համար վրացները կարողանում են, ժողովրդը ըմբոստանում է, բողոքում է, մեր մոտ, քանի որ մարդիկ չեն եղել, բացի Սիկտիվկարից, Նովոսիբիրսկից ու Բաշկիրայից կամ Ուրալսկից, Ուրալից, Բրյանսկից, Ուլայից, Մոսկվայից են կոմ ոչ մի տեղ չեն եղել, իսկ դու մի անգամ որպեսի Եվրոպան ինքը քաղաքակրթական լրիվ այլ արժեք է, ես որ առաջի անգամ հիշում եմ գնացի Եվրոպայի միջա օդանավակայան, դա Վիենան էր 2011 թվին, Լիլիթ, երբ որ իջա օդանավակայան ու մարդ չկար, որին պայուսակը ստուգեր, ես ուղղակի պայուսակը վերցրեցի ու դուրս եկա քաղաք, ու քաղաքում ես դրա մոտ սպասում եմ, ասում եմ, բա ուր են ստուգողները, որ կան ստուգել։ Ինձ ասեցին, գնա, ինչ ստուգող, ինչ բան, գնա, ամեն ինչ նորմալ է, ինչ ստուգենք։ Իսկ ես, որ Մոսկվայով գնում ես, ընդեղ հատուկ վնուկով օդանավակայան կար, որ ես երթվել եմ, էլ երբեք Մոսկվայով տրանզիտ որևից է երկիր չտրնեմ, ու այդ 2008 թվից հետո ես Մոսկվայում չեմ եղել, իրոք։ Ընդեղ ուրեմն Տաջիկստանի ռեյսերը, Ուզբեկստան, Ղազախստան, Կիրգիզիա ու Հայաստան լցրել են իրար հետ, նույն գեյթերն է։ Այդ Ուկրաինա, Վրաստան, բան, որ մի քիչ ավելի ցիվիլ, պրիբալտիկա, դա ուրիշ գեյթ է։ Մենք ուրեմն այնտեղ կանգնեցինք, սենց 3 հոգի, 20 հատ պասպորտ ստուգման կետ կա, բայց աշխատում է ընդամենը երկուսը, զուգահեռ այդ ռեյսերը գալիս են, ու դե տաջիկներ, դրանք հերթ կանգնող կան, հայր էսքից հերթ չեն կարող կանգնել, դրանք ուրեմն ասենց գուրբոյ, ռուսերեն ասած գուրբոյ, մտնում են այդ երկու բանի մոտ, կլոր ասենց հերթ է գոյանում, ես դե ասեցի, ես չեմ կարա տեղ կանգնել, գնացել եմ մի անգամ սպասում, որ սրանք սա ծրվեն, նոր ես մոտենամ։ Ուրեմն այդ դուբինկայով այդ ռուսը մոտեցել է ու սրանք սենց խփում է այդ բաներին,
Միջին ասիացիներին։ Հայերն էլ հետը, խառը, խառը կպումա, ասմա սուկ կներես էլի, ասմա սուկի ստանավիցիս ոչերից, ուշտո բարան ես տոլի, ուսեց դուբինկով եվ խպումա սրանց հերթաշարում, ու ես բարանները իրոք չեն ասում, ընգեր ճան, բայն տաս հատը գոնե բաց, հերթ չլինի, զուգայր աշխատի, դե իրանց սպասարկում է այդ մունաթով, իմ անձնագիր ուրեմը վերցրեց, այդ ռուսը բանանում սնայումա, բակ դե ռուսկի պիրի ոտ ասումա, ասմեմ այդ արմյանցկի պասպր, տամ անգրիսկի ես է արմյանցկի պիրիցի չիտայցի, ասմա ավսե պրիժայուշը իզ արմենի դաժնի մեզ ռուսկի վկվադուշ, նատարյալնը զավերիլնի, ասեցի պետի շնոր բան եք ասում, անգրենը կա հերիք չի, բաշմա եսյաս պարվու է այդ պասպորտ։ Ստոպի գավարիս։ Ես սենց ջղայնացա, ասեցի ես լի դու պարվեց այդ պասպորտ, ասի, այդ պասպորտ գրաժդանին Արմենիի, ասի հերներիտ կանից եմ, եթե դու անձնագրիս հանգարց ճղես, շատ ջղայ խոսացի այդ այդ ու ես էլի մի քանի դեպք եղել ա դրանց օդանավակայանների հետ, ես ուղակի երթվել եմ, որ երբեք Մոսկվայով չեմ թռնելու որևիցե երկիր, որովհետև դա վերաբերմունք չի ընդհանրապես մարդկային, ես չեմ ասում հայի նկատմամբ, չեմ ասում։ Իդեպ դու իրեն պատկանող երկիր ես, դու իր չէ ճամբարի մեջ գտնվող երկիր ես։ Սատելիտն եմ։ Իրա սատելիտն ես, այսինքն իսկ ես 2012 թվականին, որ եկա առաջին անգամ Հայաստան, երկու անգամ եմ եղել 96-ից հետո, գիտես ինչ, այն որ մեկ-մեկ ասում ես ինքդ քեզ սկսում ես նախանձել ու նախանձից մեռնում ես, այդ երբ որ այստեղ Փարիզում Շարլ դե Գոլի օդակայանում կանգնած եմ, այդ գեյթերն են, հանգիստ կանգնած ես, այնտեղ մեկ էլ հայտարարություն են անում, եվրոպական անձնագրերով քաղաքացիները այս ու թվարկում է, որ համար, ու դու տեսնում ես, որ քեզ հետ միասին երկու հոգի ևս կա, և սպիտակ մարդու նման ես ճանապարհորդում, հետո իջնում ես Երևանի օդակայանում, և որովհետև անձնագիրդ ֆրանսական է, դու էլի հանգիստ սպիտակ մարդու նման ճանապարհորդում ես, այնտեղ խոպանչի հայեր կան, Ռուսաստանից եկած, որոնց երեխաները, Արթուր, սա բանի համար չեմ ասում, իմ միջավայրում ես մենակ չեմ, մի շատ քիչ, բայց ինձ մտերիմ երկու ընկերուհի ունեմ, շատերը չեն, որոնց երեխաները ծնվել են այստեղ, սովորել են այստեղ, մեծացել են այստեղ, ամուսնացել են ֆրանսախոս կամ ֆրանսացի, հա, տղամարդկանց եւ կանանց հետ, բայց խոսում են հայերեն։ Ես այդ Ռուսաստանի խոպանչիների լակոտները, լսի, ծնողները խոսում են հայերեն բարբարներով, սխալ մխալ, ես դուխով էլի այդ երեխաները բացարձակապես միայն ռուսերեն ու ինձ առեղծված մնաց, թե լավ սրանք իրար հետ ինչպես են խոսում, չէ՞ որ ինչ-որ ընդհանուր լեզու պիտի ունենա ծնողը, որտեղ հասկանում ես, որ ծնողը ռուսերեն չգիտի, իսկ երեխան հայերեն, պատկերացնում ես, թե ինչ փոխհարաբերություններ են, և այդ ամբողջ մթնոլորտը, այդպես քո մեջ քո նկատմամբ նախանձ ծնում իհարկե, և զարհուրելի տպավորություն, ես անընդհատ լավ բան ասեցիր, ասեցիր, քննադատենք ժողովրդին, այս հիմա վերադառնալու եմ այդ ժողովրդին քննադատելու, որովհետև ընդհանրապես չեն, ընդհանրապես ոչ մի բանի, եւ ավելին ասեմ, երբ որ 18 թվականին ենթադրենք ես ինձ նման մի երկու աննորմալ խոսում էին իր մասին, որ բայց Նիկոլի ինչու է կուրկ սարկում, լավ էլի ընտրեք, էլի զորակցեք, էլի, բայց այդ սատարում ենք, սատարում, հիշում ես, եթե հիշում ես այն մարդկանց, ովքեր Նիկոլին դեմ էին, բացատրելով, արգումենտներով, փաստարկներով, գուցե սխալվելով, գիտես, այդ էլ մարդկային է, չէ, ինչ էին ասում մեզ, ինձ օրինակ, ասում էին, որ ես քոչարյանական եմ, հիմա նույն մարդիկ, Արթուր, բացարձակապես նույն մարդիկ, քանի տարի, 6 տարի անցել, ինձ այդպես ասողները չմեռան, դրանք ողջ են, եւ այդ նույն մարդիկ էլի ինձ ասում են, թողեք աշխատի, եվ հիմա Նիկոլին են դեմ, ես ուզում եմ այս ֆենոմենը բացատրես, Արթուր, դու որպես ինձ ասում են, դու հերու ես, տեղը տակ, դու չես հասկանում, մենք ստիպված ենք, ուզում եմ հասկանալ, քո տեղը այդտեղ, ինչպես ես բացատրում այդ ֆենոմենը, ինչու է ժողովուրդը սիրում կուրք,
Դա ամենահեշտ ձևն է սեփական պատասխանատվությունից փախնելու։ Որովհետև երբ որ կա մեկը, որ քո տեղ ամեն ինչ կլուծի, կորոշի, կասի ինչ օրինակ տեսեք, օրինակ Նիկոլը մտածում է այդ առումով ժողովրդի մասին, նոր տարուց առաջ ինքը կնոջ հետ ինչ էր սարկում, ինչ որ ուտեստ էր սարկում, չէ, չեմ հիշում։ Չեմ տեսել այդ, բաց եմ թողել։ Չէ, ուտեստ էր սարկում, որ տեսեք ինչ պարզ բան ենք անում, որ դա բլինչիկ չի, խոզի բուտ չի, էս չի, սենց պարզ ինչ որ բան ենք անում, դուք էլ տենց սարկեք, ինչի եք, այսինքն իրանք թելադրում են քո մտքերը, քո տեղը որոշում են, որ COVID-ը ոնց պետքա բուժես, քո տեղը որոշում են ինչ հարկեր պիտի վճարես, ինքը, այսինքն հարկերի տեսակետից է շատ է բարձրացել հարկերը այս վերջի 6 տարում, նրանք ուրեմն մեծացրել են, աճեցրել են թոշակային հարկը, ավտոմեքենաների ուրեմն տեղային տուրքերը, օրինակ 12,000-ը դարել է 160,000, գույքահարկը, իմ ընկերը ուրեմն կասեց, ամեն տարի գույքահարկը պետությանը $5,000, Վրաստանում օրինակ օրենքը այդպես չի, եթե Վրաստանում ու դրանք ստիպում են, որ քաղաքի կենտրոնի ժողովրդը թողի գնա ինչ-որ արվարձաններ, Էրեբունի, չգիտեմ, Շենգավի, այդ կողմերում բնակարաններ ապրում։ Այսինքն նշանակություն ունի թե որտեղ ես ապրում, թե տանդ վիճակը, ինչ կողմ նորոշություններով է, ըստ գոտիների, առաջի գոտի կենտրոն, երկրորդ գոտի արաբկիր, երրորդ գոտի քանաքերզեթոն, ու այնտեղ տարբեր գործակիցներ է, բայց շատ մեծ թվեր է, իրանք 5-6 տարվա մեջ աճացնում են ու ստացվում է, որ դու համարյա ամեն տարի ոնց որ քո տան գնի 1%-ը պիտի հարկ տաս։ Շատ ծար։ Իսկ փոխարենը հարկ տանք, լավ։ Ինչ էստա։ Փոխարենը ոչինչ։ Կրթությունը օրինակ ստեղ իրենք պրոպագանդա են արել, որ կրթությունը պետքա վճարովի լինի։ Ինչու՞։ Գալիս են կարտոնություններ, բայց ոչ մեկ չի պատմում, որ Եվրոպայում կրթությունը այդ մարդու իրավունք է, ինքը չի մուծում կրթության համար։ Իրա, այդ եմ ասում, իրավունք։ Հա, իրավունք։ Դու կրթության համար չես մուծում։ Իսկ այստեղ ասում եմ, պետք է ուսման բարձերը աճացնենք, որպեսզի կրթության որակը բարձրանա։ Լավ, կրթության որակը բարձրացնում ես ակադեմ, ինչ որ քաղաք ես սարքում, շատ դիցուկ լավ ես անում։ Ըլը տեսնենք այդ քաղաք ակադեմիական ինչ է իր մեջ ներառում, դու ուղղակի ժամանակ հաստատ չես հատկացրել, որ ուսումնասիրեր այդ հիմարությունները այդ ակադեմ քաղաքի։ Ուրեմն դրանք տանում են օրինակ այնտեղ տեղավորում են բոլոր գուհերը, այդ թվում ռազմական ինստիտուտը Վազգեն Սարգսյանի։ Օրինակ մշակույթի թատերական գործիչների այդ ինստիտուտը ու ռազմական ինստիտուտը իրար կողք են լինելու։ Նրանք այնտեղ կրակելու են, պարապմունքներ են անելու, դաշտային ինչ որ աշխատանքներ, փոսեր են փորելու, խրամատներ, ուստեղ մշակույթ, թատրոն, ծրագրավորում, տեխնոլոգիա, բերել ուրեմն այդ քաղաքի մեջ տեղը, այդ անգրագետները սարքել են ստադիոն, ֆուտբոլային մեծ ստադիոն, Հրազդան ստադիոնի փոխարեն սարքել են, տեղադրել են, որովհետեղ անցկացվեն միջազգային խաղեր։ Լսի, եթե այդ երեխեքը այդտեղ ուսում սովորեն, տնային աշխատանքներ անեն, գիրք կարդան, գրադարան, հանգստանան, զբոսնեն, չգիտեմ, ինչ ստադիոն, կամ ինչ ռազմավարակ, ինչ ռազմագիտական կրակոց, ինչ ռազմագիտություն բանի կողքը, կոնսերվատորիայի կողքը, ինչ ռազմա, ու տենց այնքան ես ինձ թվում է, ոնց որ ես սենց մի հատ 6 տարվա սենց երազի մեջ եմ, ապուշների աշխարհ եմ ընկել ես, Բուրատինոյի գորը դուրակով։ Ու երբ որ դու խոսում ես ու քեզ հասկացող չկա համարյա շրջապատում, այդ մարդիկ չեն հասկանում, որ դա անհետություն է։ Այդ մասը իրանք զոմբիացած, ոնց որ գիտես, մենք օրինակ այդ քարոշցությունից կոնկրետ կտրված ենք, ինչ առումով որ չենք նայում հեռուստատեսություն, չենք նայում այդ սերիալները, մարդիկ օրինակ իրար հետ խոսալուց ինչ որ խոսում են Հայկո ու դրանք գնացին տեսար, ընտրեցին քաղաքապետ, հենց այդ սերիալի
հերոսին, այսօր այդ հերոսը կուսակցություն է բացել, ու եթե Բագրատ Սրբազանը նոր ընտրություններ նշանակի, սրա այդ կուսակցությունները իրանք ձայն են, ինքը քաղաքապետարանում արդեն խմբակցություն ունի։ Իսկ ինչու չի խոսվում հիմա այս նոր ընդդիմությունը, ինչու չի խոսում, որպեսզի ենթադրենք ամենահեշտ ճանապարհը, ես ենթադրում եմ, առաջարկնա, որպեսզի ենթադրենք ազգային ժողովի այն քաղաքական կուսակցություններն ու ուժերը, որոնք հիմա Բագրատ արքեպիսկոպոսի հետ են, նրանք օրինակ մանդատները վայր դնեն, այսինքն երբ որ դու ազգային ժողովը լուծարվում ա, դու ուզած չուզած գնում ես արտահերթ եւ արտակարգ ընտրության, ինչու այդ պահանջը քո կարծիքով, ես գիտեմ ինչու, այսինքն ես ենթադրում եմ ինչ ուզում եմ, որպեսզի նախ դու ասես, հետո եզրակացության գանք։ Ես մարդկանցության, որ ես էլ եմ պնդում, որ այդ չնդիմությունը, դրանք ընդդիմություն չեն։ Հա, ուրեմն ես ասեմ մի հատ թիվ, որպեսզի ավելի պարզ լինի, այսօր հատուկ գրել եմ, որ չսխալվեմ, ազգային ժողովում կա 107 պատգամավոր, դրանցից 71-ը ԿՊԱ-կաններ են, որը 66% նա կազմում, Քոչարյանականը 29 հոգի են, 27%, սերժականները 5-6%, ու մի հոգի կա, որ դարելա անկախ պատգամավոր, այդ Իշխան Զաքարյանը, ինքը անկախ պատգամավոր։ Ուրեմն սրանք, որպեսի որևիցե բան փոխել, ազգային ժողովը սահմանադրության սերժի պետք է բաղկացած լինի առնվազն 2 ընդդիմադիր ուժից։ Այո, հիմա եթե սրանք մանդատները վայր դնեն, այդ չդիմադիրները, մնում է միայն ԿՊ, սահմանադրական կարգը խախտվում է, որովհետև ազգային ժողովը բաղկացած 1 ԿՊ-ական ուժից, այո, Սերժ Իշխան Զաքարյանից։ Այո, ընդդիմություն չի, ինքը անկախ պատգամավոր է։ Ու մի հոգի, դա մի պահանջ, երկրորդը, բայց դրա մասին ընդհանրապես ոչինչ չի ասում Բագրատ արքեպիսկոպոսը, մանդատները վայր դնելու մասին չի ասել, բացարձակ երբեք չի ասել, ինքը խոսում է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն վատ վարչապետ է, այլև տղամարդ չի։ Սա մի քիչ ինձ հիշեցնում է Քոչարյան Ռոբերտի «Ստեղ տղամարդ չկա» ինչ։ Ուկնեի Սիրիթ, երկրորդ պահանջը կա սահմանադրության մեջ, որ ազգային ժողովը պետք է առնվազն կազմված լինի 101 պատգամավորից։ Սրանք եթե մանդատները վայր են դնում, ԿՊ-ն ունենում է 71 ձայն, պլյուս 1 Իշխան Զաքարյան, թող 72։ Բայց հա, այդ թվային բանն էլ չի կատարվում, այսինքն։ Չի կատարվում, այսինքն երկու բան խախտում է ու դառնում է ճգնաժամ։ Ես դա ուզում հասկանամ։ Մենք այդ ճգնաժամը Ալիևը երբ որ պետք է հիմա ստորագրի, օրինակ դիցուկ ստորագրումա պայմանագիր Նիկոլի հետ, այդ ազգային ժողովը Ալիևը չի համարելու լեգիտիմ, ասելու է գնացեք նոր ընտրությունների, հենց ինքը Ալիևը ասելու է գնացեք նոր ընտրությունների, Ալիևն է խնդրելու նոր ընտրություն, Ալիևն է խնդրելու հիմա, ու Նիկոլը իրոք անելանելի վիճակի մեջ ա դառնում, այդ դրա համար մանդատները վայր դնելը, հիմա ԿՊԱ-կաները այնտեղ ինչ-որ խառը հոտվածներ են դնում, շատ բարդացված, որ Նիկոլը կհայտարարի արտակարգ դրություն, դուք չեք կարող անել ընտրություններ եւ այլն եւ այլն, բայց դե այդպես չի լինի հաստատ, այդպես չի։ Ես դրա համար էլ այս ամեն ինչը, այս հարցերը, որ ծակում են, ինձ ակամա նաև պատասխաններ են հուշում։ Եվ ես մնում եմ այն կարծիքին, որ Հայաստանը 91 թվականից սկսած, կամ ավելի ճիշտ 1820-ականներից սկսած, եղել ու շարունակում է մնալ Ռուսաստանի գաղութ, որովհետև ըստ էության, չէ, տրամաբանություն կա, տեսնում ենք Բագրատ արքեպիսկոպոսը հանդիպում է եւ ինքը չի թաքնում, ասում է, ես հիմա քաղաքական ուժերի հետ գնում եմ հանդիպման, եւ այդ հանդիպման արդյունքը մենք այսպես երևացող առարկայական ինչ-որ բան փոխող չի, ինչի մասին են խոսում, ինձ հետաքրքիր չի,
արդյունքն է հետաքրքիր, հա, եթե դրա արդյունքում վերադառնում են ու ասում են մենք մեր մանդատները վայր ենք դրել, դու հասկանում ես, որ ես ենթադրում եմ, որ սա հերթական անգամ ժամանակ շահելու, եւ Ռուսաստանը, գիտես, մեզ մի տեսակ դարձել ենք պոլիգոն, հա, փորձադաշտ, ոնց կանցնի այստեղ, հիշում ես Բելորուսում ոնց այնտեղ էլ սարքեցին պոլիգոն, ընտրական նախագահական ընտրության ժամանակ Լուկաշենկոն հաստորեն 3% էր իրականում շահել, հետո ժողովրդին բռնամիջոցներ, սպանություններ, ձերբակալություն եւ այլն, ու տեսան, որ դա անցավ։ Հիմա այստեղ հասկացել են, որ հայ ժողովրդի հետ ուրիշ մեխանիզմներով է պետք աշխատել, պետք է մի հատ ընդդիմություն ստեղծել, մի հատ կուրկ դնել, եւ ինձ ավելի ամենաշատ զարհուրեցնում է, ես չեմ թաքցրել երբեք, Արթուր, եւ գիտեմ, ես մոլերանտ չեմ, այդ եկեղեցու պատեր, սրբապատկերներ, բան չեմ համբուրելով, բան չեմ գալիս, ամիսներով գուցե եկեղեցի էլ չեմ մտնում, բայց իսկապես քրիստոնյա եմ եւ հավատում եմ Աստծո գոյությանը իր բոլոր իմ բոլոր կռիվներով Աստծո հետ, ինձ հետ, հավիտենականության ու հավերժության, հա, հոգու հավերժության հետ, կասկածներով եւ այլն, ոնց որ ամեն մի ժամանակակից մարդ, որ իրացիոնալ, ոչ մի բացատրություն չունեցող ինչ որ բանի հավատում է, բայց ես զարհուրեցի, երբ տեսա, թե ինչպես է ամբողջ մի, գիտես, ժողովուրդ, որը երկու շաբաթ սրանից առաջ Facebook-ում անդադար գրում էր, որ հայության, հայի, ուրեմն մեր բոլոր ողբերգությունների պատճառը քրիստոնեությունն է եղել, այսինքն եթե մենք մնայինք հեթանոս, սա Վարդգես Պետրոսյանի բանի թեզնա, եթե մենք հեթանոս մնայինք, մենք չենք կոտորվի, ոչինչ որ հայ չենք մնա, հայ չենք, այսինքն եթե մենք տրվեինք Պարթևներին, եթե մենք դառնայինք Պարթև, եթե դառնայինք Սելջուկ եւ այլն, մենք կմնայինք, բայց մենք հայ չենք մնա, կձուլվենք, կգնայինք, այսինքն քրիստոնեությունը որպես ազգային ինքնություն էլ է հայի համար, ինչպես մի քիչ հրեականությունը հրեայի համար, բայց ես զարհուրում եմ, երբ որ տեսնում եմ այդ ամբողջ հրապարակը կանգնած տերունական աղոթք ասելիս, ես զարհուրում եմ այդ տեսարանից, ինձ դա հիշեցնում է, հետո էլ երեք որ ասեց, որ Իրանի իսլամական հանրապետությունը ողջունել մեր շարժումը, այստեղ էլ վախեցա, որովհետև այաթոլաների ինչ որ իշխանություն է գալիս, եթե նկատի ունենանք, որ Ռուսաստանում եւս, հա, ԵՊՑ-ն եւ այլն դարձել են իշխանության մի մաս, որ Ռուսաստանում, ասենք թե ռազմական մինիստրություն, նախարարությունը կառուցում է մի հատ ռազմական եկեղեցի տաճար, որտեղ սրբապատկերները Լավրովի, Պուտինի, բանի նկարներն են ըստ էության, այսինքն ինչպես է եկեղեցին օգտագործվում կայսրության շահը պաշտպանելու համար, ու հանկարծ հայտնվում է ով արքեպիսկոպոս, հոգևորական Հայաստանում, եւ ասում է, մեր պայքարը քաղաքակրթական է, ոչ թե քաղաքական, եթե քաղաքակրթական է, առաջին հերթին եկեղեցին անջատ է աշխարհիկ իշխանությունից, կարծեմ Հայաստանի սահմանադրությամբ էլ է, չէ, աշխարհիկ իշխանությունն է, լայիկ իշխանությունն է Հայաստանում, այսինքն սա, ես հասկանում եմ, որ չկա քաղաքական ուսակցությունների քաղաքական դաշտում չկա մեկը, բայց ինչու կա հավատ Քրիստո, բան, կղերականի, հոգևորականի չեմ ասում, կղերականի նկատմամբ, Լիլիթ, ասեմ, ես օրինակ իմ պատկերացումով շատ ժամանակ ես քննադատել եմ եկեղեցում նրա համար, որ որոշ ոչ իրենց կորեկտ պահող, բիզնեսով զբաղվող կային տենց եկեղեցականներ, թեմի առաջնորդներ, որոնց մասին շատ բիզնեսներ ունեին, մարդկանց իրենց ոչ վայել պահվածների մասին էին մամուլը գրում եւ այլ, մենք քննադատել ենք, ես քննադատել եմ նաեւ, որ եկեղեցու դասերը մտան դպրոց, այո, որովհետեւ կրոնի դաս ամբողջ, հիմա ճիշտ է, Նիկոլը հանեց, դա հանեց, բայց այն ձևով, որ այդ կրոնի դասը դպրոցում դասավանդում էր, ոչ մասնագետների, մարդիկ էին, որոնք որ որևիցե այլ պիտանելիություն չունեն, ինքը կրոնի դաս, երեխաները հարցեր են տալի այդ դասի ժամանակ,
Իսկ ինչու ես այսպես, բա ինչու ես մեկը այսպես իրան պահեց, բա ինչ, նրանք չեն պատասխանում այդ հարցերին, այդ երեխեքին ասում են, կարա այդ երեխան ուղղակի չգա դասին, մենք ուղղակի իրան գնահատականը դնենք, այսինքն ձևական էր դարել այդ դասը, իրանք էլ չգիտեն ինչ առարկա են դասավանդում, եթե, բայց, եկեղեցին, եթե նայում ենք մենք ինքը 1700 տարուց ավել պատմություն ունի, չէ, ինքը ոնց որ միակ այդ ինստիտուցիան է, որի մասին դու ասում ես, որը հայ ժողովրդի մոտ պահպանված է մինչ օրս, մեր կուսակցությունները նոր աստեղ, մեր պատմական հայրենիքները ամբողջը կորել են, եկեղեցին ընթացքում արխիվներ է պահել, հին ծրագրեր է պահել, դպրոցներն է ինքը պահպանել, ուսում օրինակ մինչև 1905-10 թվականները, բոլոր դպրոցները համարյա եկեղեցու կից էին, որ հայերս հաճախում էին, մեր պապիկները, տատիկները հաճախում էին, ու կրթությունը, գիտությունը ոնց որ էլի եկեղեցու շուրջ է ստեղծվում, հետո զարգանում, ու ինքը մեր պատմական հիշողությունը, որը դարեր շարունակ կապում առնակ իմ նախնիների հետ, դա այսօր այդ հայ առաքելական եկեղեցին, որ ես պատկերացնում եմ, ես ունեմ օրինակ մեր տոհմածառը 1700-ից սկսած, իմ Ղազարյանների տոհմածառը, դրանից առաջ չգիտեք, բայց եթե եկեղեցին բոլոր իր թերություններով ինքը ոնց որ իրոք ազգային, ես համաձայն եմ, ես համաձայն եմ, եկեղեցիների այդ պարզությունը, իր այդ ճոխությունը ռուսական եկեղեցիների հետ պլպլան, հա, այդ ճոխ, ավելի բյուզանդական, ու եվրոպականներն էլ են ավելի սենց, նրանք կաթողիկ է, չէ, կաթողիկ է, գոթական շրջանն է, դրանք բացարձակ տարբեր, ես ուրիշ բանի մասին եմ խոսում, ես գիտես ինչ, ես քեզ հետ բացարձակապես համաձայն եմ, հատկապես եթե նկատի ունենանք, որ Սարդարաբադի ճակատամարտը վերջին հաշվով հոգևորականությունը, չէ, զանգերը ողանջեց, եւ մարդիկ լուր ստացան, որ ինչ-որ աղետ կա և հասան, բայց մենք ապրել ենք, անցյալ օր ես դրա մասին գրեցի, Խորեն Մուրադբեկյանը, որը վերջին կաթողիկոսն էր, որին Ռուսաստանը չէր նշանակել, բացառիկ են կաթողիկոսներից, որ ասում եմ, 1800-ականներից սկսած, ներսես աշտարակեցիման, դրանց բոլորին Ռուսաստանն էր ուղարկում, և դպրոցներն էլ եկեղեցուն նույնիսկ կից խնդիր ունեին, Լազարյան Ճեմարանով սկսած, թեև նա բան էր, եկեղեցուն կից չէր, բայց բոլոր դեպքերում նույնիսկ եկեղեցուն կից դպրոցները ստանում էին ցուցմունք, որ ոչ թե կարևորը, ոչ թե ուսուցումն է, այլ ռուսացումն, սա 1800-ականներից սկսած դևիզն էր, դրանով հանդերձ հետո, հա, 45 թվականը մինչև կաթողիկոս չունեինք, հետո բերեցին Չորեքչյանին, հետո բերեցին Վազգեն Առաջինին, իմանալով հանդերձ, որ նրանք նշանակված են, իմանալով հանդերձ, թե ում վստահությունն են շահել, ես Վազգեն կաթողիկոսի հետ անձամբ, նույնիսկ փոխհարաբեր հորս ծնողներից միջոցով անշուշտ, բայց ազգային կերպարներ էին սրանք, ազգային շահ, գիտեին, բոլորը գիտեին, բաներ այսպես պոլիշիների պես դժմարտություն էր թաքնված, բայց գաղտնիք էր, որ բոլորին հայտնի էր, բայց ազգային այս ինքնագիտակցությունը, արժանապատվությունը պահպանելու մեջ, ես Գարեգին Առաջինից սկսած, որը խելացի մարդ էր, նրան էլ եմ անձամբ ճանաչում, իմ խելացի ինտելեկտուալ մարդ էր, բայց միևնույնն է, նայել ընկավ ծուղակը, իսկ Գարեգին երկրորդին շատ մտերիմ եմ եղել տարիներ շարունակ եւ ոչ միայն իր հետ, բայց չեմ կարող ասել բարեկամ, որովհետեւ սոսկալի արարքներ գործեց, եղբայրը սա էլ Բամբասանքի մակարդակ չի, սա էլի հայտնի պատմություն, պեդոֆիլիայի մեջ եւ այլն մեղադրված Եզրաս արքեպիսկոպոսը, որը Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդն է, Կճոյի անբան, այս բոլոր պատմությունները վերջին հաշվով գիտենք, բոլորս գիտենք, թե ինչպեսի օլիգարխներ են ունեցել իրենք, կղեր, դրա համար
Միքայել Նալբանդյանը ասում էր, եկեք զատենք հոգևորականությունը, մի բան է, կղերականությունը ուրիշ, կղերը հենց են բաշխառուներն են։ Ես հասկանում եմ, որ զգացողության, չգիտեմ, այսպես գուշակության, չգիտեմ ինչի վրա հնարավոր չի մարդուն գնահատել, բայց ինչու եմ հարցնում այս արքեպիսկոպոսի դրած խնդիրների մեջ, ես ինչ որ լսում եմ, այս ամեն օր հետևում եմ ինչա կատարվում, ոչ մի գործնական առաջարկություն, ասում քաղաքական ծրագիր չեմ սպասում, բայց մանդատները վայր դնել, լուծարել ազգային, ենթադրում եմ, որ սա հերթական անգամ, որտեղ սա կրկնում եմ, այն մարդիկ, ովքեր երկու շաբաթ առաջ հեթանոսություն էին ուզում, այսօր հանկարծ ինձ հետ խոսելիս խաչակնկվում են, ասում են ամեն, իսկ ես սովորաբար սոսկալի վախենում եմ այդպես նորարանդ հավատացյալների, դա ինձ բանան վախեցնում այլ, հերոյ եմ մնում։ Ինչ ա կատար, լավ, ես ու դու գիտենք։ Հավատը ինքը ինձին բա, ինքը շատ ինտիմա, ես չեմ կարա, ես ինքս, օրինակ դու որ ասում ես չեմ գնում եկեղեցի, ես քաղաքի, եթե մեր կենտրոն գնում եմ, անպայման մտնում եմ, զորավոր եկեղեցի եմ մտնում, կարող եմ մտնես, բայց կարող նաև չմտնես, ես մտնում եմ, չեմ մտնում, բայց դրա մասին երբեք չես խոսում, չէ, այդ այդ դու գիտես ինչի նմանավոր, մարդիկ կան, ինձ ծանոթ մարդիկ, նույնիսկ այստեղ մարդ կա, մարդն ինքը մարդը բնականաբար մեղքերի կծիկ ենք բոլորս, գիտակցված եւ չգիտակցված, բայց երբ ասենք, թե ասում եմ, պատկերացնում ես, ինչը չի հավատում Աստծուն, այսինքն որպես թերություն ինձ հայտնում է, ես ասում եմ, հիմա եկեղեցուց եմ գալիս, ասում դեսիր, եթե շատ ներություն, թե հիմա դու զուգարանից դուրս եկած լինես, դու ինձ պիտի ասեիր դա, սա այդքան ինտիմ բան է, այդ եկեղեցի եմ գնում, չեմ գնում, աղոթում եմ, սա այդքան ինտիմ է, որտեղ երբ որ մենք ես ու դու իրար հետ խոսում ենք, չենք ասում, հա, չենք ասում, գիտես բանը, այս պահին գիտես բանը, գնացի զուգարան, հետո այսքան ինտիմ է, էլի հիմա ինչ, ես այսա չեմ, այսա է ինձ զարուրեցնում, որ հիմա այս ժողովուրդը գիտես մի տեսակ նաև հետո կհիասթափվի անպայման, այս Բագրատ Սրբազանից էլ հիասթափվել, ոնց որ Նիկոլից հիասթափվածներ կան, չէ, որ հիմա դարձել են Բագրատի թևը, եւ սարսափելին այն է, որ այ քո ասած հայ եկեղեցին, որ եղել ա վերջին հաշվով հայությանը իրար, գոնե այն կետը, որտեղ բոլորս միած, հա, մեր ինքնությունը գտել ենք, սա էլ են վարկաբեկելու, ես սրանից եմ սարսափում, որ հիմա ընտրել են գործիքը, որ ամենավտանգավորն է, թե մենք երևի կհիշես, մի քանի տարի առաջ այնպես խոսակցություն կար, թե ինչպես է որոշվում ազգությունը, ազգը, լեզուն, կրոն, գեն, չգիտեմ, գեն չկա ընդհանրապես, գենով չես կարա որոշես, դու ազգը գենոմով չի որոշվում, դա ինքնագիտակցություն է, ինքը ինքնագիտակցում է, լեզուն է, ինչ որ չափով, իհարկե, լեզուն, առաջին հերթին լեզուն է, մտածողության, հենց, հետո կրոնն է, կրոնը, հետո երկիրն է, հողը, հողը, որը հիմա այդ արդեն պատմական, իրական այդ թեմաներն է բացվում, որովհետև գիտես, ֆրանսացիները ենթադրենք, երբ մարդը ծնվում է, ասենք դու գալիս ես կնոջդ հետ Ֆրանսիա, տուրիստ, երեխատ ծնվում է Ֆրանսիայում, հողի վրա, 18 տարեկանում, քանի որ այս հողի վրա է ծնվել, ունի քաղաքացիություն խնդրելու իրավունք եւ կստանա, այսինքն հողի խնդիրը նշանակություն ունի, եթե նույնիսկ պատահաբար հայտնվել այս հողի վրա, այնպես որ մտածում, որոշները պատահաբար չեն հայտնվում, հայտնի է դեմքերից մեկի տղան, իր կնոջը անթարթ 2-3 անգամ Ամերիկա է բարել ծաբերի, որ հետո քաղաքացիությունը հեշտ ստանա, հետո երբ որ իրան հարցնում էին, բա դու եթե Արցախը ազատագրվի, կգնաք հետ ապրեք, ինքը Արցախում ծնվել, ապրել, ասում չէ, ես մինչև ես 11 տարեկանից Երևանում եմ, ես կայացել եմ Հայաստանում, ես ի՞նչ վերադառնամ Արցախը, Հայաստան չի,
Արցախը Արցախը Հայաստան չի, այո։ Բայց դու Արցախ չես վերադառնա, դու պատգամավոր ես դառել։ Ու գիտես լիլիթ, այդ պատգամավորները, որ ասես ինչի մանդատներ վարչեն, դու եթե հարց ու պատասխանը նայես, ազգային ժողովում բարբերաբար հարց ու պատասխաններ են լինում ու ելույթներ, շատ հարմար թիրախներ են այդ բոլոր այդ իմ թվարկած այդ 40 պատգամավոր, 107-ից հանած 71, մոտ 36 պատգամավորը շատ հարմար թիրախներ են ԿՊԱԿ-ների համար։ Անենց իրանց քննադատում են, անենց տեղը տեղին ու շատ հիմնավոր, ես չեմ ասում, սուտ են ասում, շատ հարմար թիրախներ են, ու տանել այդպես թիրախներ նստացնել ազգային ժողովում որպես պատգամավոր, դա ուղղակի գտածոներ են իրանք ԿՊԻ-ի համար։ Դա էլ է գիտակցված արվել, ինձ թվում է։ Դե ցուցակներ իրանք ո՞նց են կազմել, այդ օրինակ ընդհանրապես, օրինակ նույն այդ քո ասած ընտրությունների ժամանակ 2021 թվականին շատ կուսակցություններ, ընտրացուցակներ ներկայացրեցին, ու ես մի հատ անցա իրանք ցուցակներում, կային մարդիկ, որ ընդհանրապես այդ կուսակցության հետ կապ չունեին, ընդհանրապես հայտնվել են երկրորդ տեղում, առաջի տեղում, ես էլ եմ տեսել դրանց, հա, նո, ես չեմ հասկանում, այսինքն բիզնես է սա, ազգային ժողովի ընտրություններին մասնակցելը բիզնես է, երևի թե իրանք փող են տալի, հայտնվում են կամ ինչ-որ ակնկալիքներով են հայտնվում, չգիտեմ։ Իսկ սահմանադրության համաձայն, Արթուր, որովհետև ես հաճախ եմ լսում ինչ-որ կարծիքներ, բայց ուզում եմ ճշտել, եթե տեղյակ ես, Հայաստանում ենթադրենք, ես այստեղ ընդդիմություն եմ, Ֆրանսիայում ես ընդդիմություն եմ, ինձ պետությունը, բայց կուսակցական չեմ, ես խմբակցության անդամեմ, ինձ, եթե ես կուսակցություն լինեի, միևնույնն է, ինձ կառավարող պետությունը որևէ նյութական միջոց չի տալիս ոչ մի կուսակցության, որպեսզի ինքը գործություն ունենա։ Ինչու այստեղ կուսակցություն տալիս են ֆինանսավոր պետական, բայց ոնց թե, այսինքն կուսակցությունը ոչ թե իր անդամակիցների անդամավճարներով է ապրում, այլ ապրում է պետությունը ֆինանսավորում, հա, դրա համար երբ որ մենք խոսում ենք 2018 թվականի խնդիրների մասին, ընդհանրապես Հայաստանում այսօր կա արդեն 147 կուսակցություն վերջի տվյալներով, ու այս վերջերս մի 5-6 հատը բացվեցին, ու ի միջալույց այս վերջի բացվածները շատ հետաքրքիր կուսակցություններ են, որովհետև դրանց բացողները բոլորը Հայաստանից դուրս են, քրեական գործերի տակ են, ու այստեղ հերավար անում են համագումար, ու իրանք ընտրվում են նախագահ, կանոնադրություն չունեն։ Ես այդպես մի խումբ կա, որը Իսպանիայում է մեկը, այդ աղջիկներ են, կանայք են, կարծեմ Ձայն է դրանց անունը, չմասնակցեցին, բայց գիտես, ստեղծեցին, հիմնեցին կուսակցություն առանց կանոնադրության, բարձր համագումարի օրը մենք կծանոթանանք կանոնադրությանը, հետո այդպես էլ ես այդ կանոնադրությունը չտեսա, մեկը ապրում է Իսպանիայում, մյուսը չգիտեմ որտեղ, կամ Հայաստանում նաև, չեմ, խառը այդպես գնում գալիս են, չմասնակցեցին ընտրության, ինչու ստեղծվեցին, ծրագիրը չկա, չեմ կարող իմանալ ինչն է իրանց խնդիրը։ Ինչու ստեղծեցին, օրինակ եկեք հետ գնանք, նայենք տենանք, օրինակ հանրապետական կուսակցությունը ինքը սկզբից ինչ էր, հետո ինչ դարավ, օրինակ հանրապետական կուսակցությունը Աշոտ Նավասարդյանի կուսակցություններ, ինքը իրոք գաղափարական մարդ էր, ինքը մասնակցում էր որոշ Արցախյան շարժման հետ, որոշ ես Աշոտին ճանաչում եմ, ինքը կրվել է, ջոկատներ ունեին իրանք, այդ կուսակցությունը սրանք ոնց որ ներթափանցեցին, փչացրեցին, ներթափանցեցին, սարքեցին իշխանական կուսակցություն, ինչքան նոմենկլատուրա, ինչքան պաշտոնի ձգտող տենց մարդիկ կային, լցվեցին այդ կուսակցություն ու ապականեցին այդ պատմական կուսակցություն,
Օրինակ կան հիմա ֆիրմաներ, որոնք որ էլի ասես շատ թույլ հիմնարկներ են Հայաստանում գործող։ Մարդիկ դից բացում են մի քանի տարի այդ ֆիրմաները համարյա գործարքներ չեն անում, բայց մի 5-6 10 տարի հետո այդ ֆիրմաները իրանք հանում են վաճառքի, ինչու լինի։ Որովհետև այդ ֆիրմաները մասնակցում են պետական տենդերների, այստեղ պահանջ կա, որ դու առնվազն պետք է ունենաս 5 տարվա պատմություն։ Հիմա այդ կուսակցություններ են, իրանք այդ 147 կուսակցությունը ինձ թվում է մարդ կուսակցություններ են, բացել են, որոշները ստանում են այդ պետական ֆինանսավորում, գրասենյակներ են, դե գնում են, նստում են, խոսում են, կավայրի գունները մի երկու բաժակ խմում են, չգիտեմ։ Այսինքն ժամանցի վայրեր են դրանք ստացվել, մարդ կուսակցություններ էլ չի։ Ու սպասում են այդ աստեղային ժամին, երբ իրանց վրա ուշադրություն կդարձնեն, երբ իրենք կգնան իշխանության։ Շատ ցավալի վիճակ է։ Ես օրինակ ինքս կուսակցական չեմ եղել ու չեմ էլ լինելու հաստատ։ Որովհետև իսկապես առեղծված է, սովորաբար, ու գիտես ինչ եմ նկատել, ես նկատել եմ, որ դեմոկրատիայի պատրանք են ստեղծում, այսօրվա ազգային ժողովը, ինչ-որ, հա, միանձնյա, միակուսակցական չի, օրենք կա, որ պիտի առնվազն երկու հանդիմություն լինի, բան չէ, ինչ-որ սենց, այդ պատրանքը, այդ ֆորման ձևը պահպանել են, բովանդակությունից զուրկ է այդ ամեն ինչը, իհարկե։ Եվ կրկնում եմ, այս արքեպիսկոպոսի հայտնությունը ինձ զգուշավոր, ինչ-որ շատ, գիտես, այդ ոնց բացատրեմ, իմ հաղորդումը չի, ես ուզում եմ, որ դու խոսես, դրա համար չեմ ուզում իմ զգացողությունների և կարծիքները ասել, բայց ինչ-որ հեռանկար, ինչպես ես տեսնում ես այս շարժման հեռանկար, ինչպես կարող է, ասենք, մի քանի տարբերակ եթե ունես։ Դեթես, այս շարժման իրենք դրել են, որ Բագրատ Սրբազյանը վարչապետի թեկնածու է, այսինքն պետք է լուծեն սահմանվերության հարց։ Սահմանադրական փոփոխություն, ինչքան պատկերացնում եմ, պետք է դարձվի։ Այդ արդեն գնում է հանրաքվե, այդ մի խնդիր։ Երկրորդ խնդիրը այդ պատգամավորները, որ իրանք պետք է հավաքեն մոտ 18-19 ձայն ԿՊ-ից, որ իրանց օգտին քվեարկեն։ Իրանք երեք ընդ հետաքրքիր մի տեղ ասացին, որ եթե Նիկոլին համոզեն, մնացածը կանեն իր ասածը, այսինքն միայն պիտի Նիկոլին համոզեն, 19-ը չէ, կարող է 50 հոգի էլ քվեարկի ընդդիմության օգտին։ Ու այդ կուսակցությունները, որոնք մասնակցել են այդ հանդիպումներին Սրբազյանի հետ, ասում են կեսը կողմ են նոր ընտրությունների, մի մասը ասում է չէ, սպասենք ժամանակավոր ինչ-որ 1.5 տարի մինչև 26 թիվ, այս ընթացիկ ազգային ժողովով, ու 1.5 տարի հետո 26 թիվ, երբ որ ժամանակը կգա, կանեն ընտրությունները։ Այսքան ոչինչ չենք փոխում։ Ես չգիտեմ էլ ինչ ասեմ, այսինքն լավ, դիցուք, օրինակ, ոնց են, ես գիտես, ուզում եմ Նիկոլը գնա։ Ես էլ եմ ուզում, հարցը դա չի։ Ես չեմ ուզում, որ Բագրատ Սրբազյանի այդ շարժումը տապալվի, իրոք կուզեմ ինքը հաղթի, որովհետև ինքը այդ խառնամբող այդ կուսակցությունը, որ կարողացել է բերի հերթով նստածնի խոսի, հետո այդ մշակույթի գործիչներին, այսնեք մշակույթի գործիչ չկար, հա, բայց դե միատեղում է ինքը, փորձում է հավաք Պուտինը, որ հողահավաք անում, Բագրատ Սրբազյանը մարդահավաք անում, ոնց որ սենց, որովհետև Նիկոլը շատ է տրոհել ահանգությունը, շատ շատ։ Համաձայն ենք, բայց դու տես ինչ ա տեղի ունենում, այն Նիկոլի, ինչ էին ասում են, մենակ Քոչարյանը չլինի, մենակ նախկինները չլինեն, հիմա Փաստորեն է, նույն ժողովուրդը։ Ինքը ասեց, մենք հին գինին չենք լցնում նոր տակառներին։ Էլ հասկացանք, հայ ժողովուրդը առաջին անգամ։ Այսինքն չեն լինելու, հա։ Բայց ոնց, լավ, հները չեն լինելու, բայց նորեր չկան, այդ դու չես կարող, ասում եմ, դու չես կարող լուսնի վրա մարդիկ չկան, որ բերես, մնալու են նույն մարդիկ, իր կողքը հիմա ովքեր որ կան, այն մարդիկ են, ովքեր,
Հիմա մարդկանց կարող է Քոչարյանի տղան չլինի, բայց լինի, ասենք, այդ նույն ուժերի, նույն, որովհետև իմ խորին համոզմամբ սա ամբողջ խորհրդարանը ռուսամետներ են, այնտեղ արևմտամետ չկա, հիմա ամբողջ ժողովուրդը, բոլորը ասում են, բանը, ամենտեղ էլ այդպես է, ասենք մի բանի մասին խոսում ես, թերության, եւ դա ասում են, գիտես ովքեր, Արթուր, դա ասում ես Թուրքից, Սփյուռքի ներկայացուցիչները ճակերտներում, ասում են Ֆրանսիայում էլ է այդպես, սուտ են ասում։ Լիլիթ, Սփյուռք ես ասում, ես Facebook-ում շատ ընկերներ ունեմ, այսինքն որտեղ մեմ իրանք Ամերիկայում են, Իսպանիայում են, Բելգիայում են, Արգենտինայում են, բայց նախ ես չեմ հասկանում, նո ինչ որ ձևով հայտնվել են իրանք ընդեղ, լավ, դա իրանք անձնական գործն է, բայց իրանք նստած Պուտին են լայքում, կամ ռուսական այդ ուկրաինական, գիտես, եթե դու, այսինքն, ինչի՞ չես գնացել բայց դեպքում դու Ռուսաստան, Ամերիկայից հեշտ է, հա, երևի։ Չէ, ես ընդհանրապես նույնիսկ երբ որ հայերը սկսում են Հայաստանը, գիտես ինչ, մի մասին, սա գաղտնի դավադրությունների տեսության մեջ չենք մտնում, մի մասին ուղարկել են։ Եվ ես այստեղ ճանաչում եմ մարդկանց, որոնք պահպանում են, դրանց ասում են ժեղան, այսինքն հսկում են, ասենք, Լևոնի ունեցվածքը, ինչ որ մի խումբ կա, հսկում են Ռոբիկի ունեցվածքը, այսինքն այդպես մի մասին ուղարկել են, մյուս մասը ճիշտ հայաստանցիների կամ ռուսաստանցիների նման, գիտես, այն որ արդեն 60-65 տարեկանում, ամոդապես իմ սերնդակիցները, որոնք ես եղել եմ վերջին հաշվով շատ լավ ընտանիքի մեջ ապրող մեկը, թվում է, որ ես ընդհանրապես դժգոհելու կարիք չպիտի ունենամ, բայց որ ես բարեբախտաբար այդ լավ ընտանիքում սովորեցել եմ քեզանից դուրս նայել իրականությունը, այսինքն այն հանգամանքը, որ դու կարդում էիր, որ դու չգիտեմ, թույլ է տալիս, որ տեսնես, որ լսիր, կողքդ մարդիկ խեղճ են ապրում։ Եվ այդպես էր, Արթուր, եթե ծնողներիդ հարցնես, որոնք հավանաբար երևի ինձ հասակակից են, եթե մենք զուգարանի թուղթ չկար, ամենաէլեմենտար, լավ, ենթադրենք դու ինչ-որ ձևով հոնորարի ես տամ, կամ գողանում էին, ով որտեղ աշխատում էր, ընդեղից ինչ-որ բան գողանում էր, մի խոսքով, բայց կարոտ կա, եւ սա այն պրիմիտիվ բացատրությունն է, որ ասնեմ, այսինքն դու կարոտում ես, կարծում ես, որ դու կարոտում ես ինչ որ մի երկիր, իրականում դու կարոտում ես քեզ, որովհետեւ դու երիտասարդությունը, քո երիտասարդությունն ես կարոտում, ես իհարկե շատ ավելի հմայի չէ 30 կամ 20 տարեկանին, ճիշտ չէ, որ 60 տարեկանում դու հասակ մեծանում ես, ծերանում ես, կնճիռներ եւ այլն, հիմա ես եթե կարելի է տրամաբանորեն, ու դրանք հայտնվեն, ասենք 90 թվին եկել են Ֆրանսա, իրենք քեզ հետաքրքիր հոգեբանական բան ասեմ, երբ որ դու հայտնվում ես օտար երկրի մեջ, իմ պարագային հատկապես ինքնակամ չեմ եկել, պարտադր ստիպված եի գալ, այդ պատմությունը գիտես, առավել եւս առաջին զգացողությունը, գիտես ինչն է, սկսում ես ապել ամեն ինչ, որ ֆրանսական է, հետո քեզ բռնացնում ես այն մտքին, եթե ուղեղ ունես, որ դու ատում ես ոչ թե այն ինչ որ ֆրանսական է, այլ զայրույթդ նայա, որ ինչու քո երկիրը չի այսպիսին, այսինքն դու ինչու ես ստիպված հայտնվել օտարության մեջ եւ այլն, սրանք իմ տեսակը չէ, սրանք Լեհաստանով, Իսպանիայով, չգիտեմ, Պրիբալտիկայով ստեղ հասած մարդիկ են, այնքան որ Հայաստանից դուրս գան, բայց ընդում են, որ գոյությունը հայի ген, իրանց կենսաբանությունը զբացատրում, ցույց ես տալիս կենսաբանական շղթան, բացատրում ես, որ գենետիկ ոչ մի ген ազգային պատկանելություն ցույց չի տալիս, լավագույն դեպքում վայրա ցույց տալիս տեղանք, հետո ասում ես, լսիր, լավ, ген հայերեն խոսիր, բան եւ այլն, ես ենթադրում եմ, որ սրանք, որովհետև եթե տեսնես, թե ինչպես են ապրում, սա էլ է կասկածելի, ես անկեղծ պիտի ասեմ, իմ ամբողջ ընտանիքը Ֆրանսայի մեջ բարձրագույն կրթություն ստացած մարդիկ են, այսինքն այնպես չի, որ դիպլոմը կանցնի, չէ,
եւ աշխատում են եւ լավ վճարվող են։ Արթուր, ես ինձ թույլ չեմ կարող թույլ տալ օրը սկսել սրճարան, չեմ խոսում այն մասին, որ ինքսել եմ աշխատում, բայց սկսել սրճարանը, ավարտել սրճարանը։ Նյութապես չեմ կարող թույլ տալ, եթե անգամ այնպես բանուգործ չունենամ, էլի չեմ կարող։ Սրանք ինչ եկամուտով են իրենց կյանքը ապրում սրճարանում, սա էլ է, ուրեմն ստանում են ինչ-որտեղից։ Ֆրանսական նպաստը թույլ չի տալիս, որ դու օրը անցկացնես սրճարանում, հասկանում ես։ Չեն աշխատում, սրճարաններից տուն չեն գնում, պաշտում են Պուտինին եւ պնդում են, որ Հայաստանի բոլոր իշխանություններին հերթով սիրել են եւ Մուրադ Փափազյանն էլ վերջերս ասեց, չէ՞, Սաթիկ Սեյրանյանին հարցազրույցի ժամանակ ասեց. Մեր գործը սփյուռքում հայրենասիրությունն է։ Ինչա նշանակում դա։ Դա լոբինգն է, որ իրան գումարներ են հավաքում, հայ դատ, այս վերջերս էլի բարգեր են ստանում։ Բարգեր են ստանում։ Որտեղից են այդ փողերը իրան հավաքում։ Ես քեզ ասեմ, ես քաղաքապետարան դեպուտատ եղած ժամանակ այս հայկական գաղութ կոչվածը ատում էր ինձ ուղակի, եկեղեցու գավիթում նույնիսկ հարցակում էին վրաս, քաղաքապետարանի ժողովների ժամանակ էին հարցակում վրաս, որովհետև սրանք անընդհատ բարգեր էին ստանում, եւ ես անընդհատ ընդվզում էի, ուրեմն հարցնում էի, հայ մշակույթի տոնը ստանում է աստղաբաշխական բարգեր, Արթուր, աստղաբաշխական թվեր են դրանք, Կապույտ խաչուհիները, որոնք դաշնակցության կանանց կոմիտեն են, ոչինչ չեն անում, աստղաբաշխական բարգեր, հայկական ռադիո այփը, որը մասնավոր է, իսկ քաղաքապետարանի բյուջեն քաղաքացիների հարկերից ձևավորվում, հասկանում ես, ինքը չի ծառայում քաղաքին, ինքը ծառայում է մասնավոր դաշնակցությանը, մի խոսքով այդ ամեն ինչը ջավախ հայրենակցական միություն, այդ բոլորը գրանցված են մի հասցեի տակ մեկ, եւ բոլորը, ուրեմն սրանք հայ սոցիալիստներն են, քաղաքը սոցիալիստների ձեռքն է, քաղաքապետը սոցիալիստ է, ձայներ վերցնելու համար վարկեր է տալիս, ում վարկեր, ում փողն է տալիս, իմ վճարած քաղաքային հարկերը, դրանով դա, եւ հետո քաղաքապետը ինձ հանդիպում, ասում է, գիտեք, ես Հայաստանի դեսպանի հետ ճաշելու ժամանակ տղայիս է պատմում, որ դեսպանը ձեր մամայի մասին ասեց, որ լավ չի պահում իրեն, որովհետև դեսպանատան դեմ դեսպանատան արջև Հայաստանի դեմ ցույցեր է անում, այդ ուրակ տղաս ասեց, իսկ դուք պատասխանեցիք, արդյոք որ դուք իրավունք ունեք ընտրյալին դիտողություն անել, այսինքն հասցեի հարկե, այսինքն մակարդակը դեսպանը բողոքում է քաղաքապետին, որ քո դեպուտատ ընդդիմություն իշխանություն չկա ձեռքիս, ոչինչ չեմ, ես կարող եմ մենակ խոսել, դա էլ անում է, այսինքն ես բան չունեմ, լծակ չունեմ, նույնիսկ դրա վրա էին փորձում ազդել, որովհետև ստանում են ահռելի վարկեր, այդ վարկերը գիտես ինչպես է, այնտեղ գրած ասեն 300 000 եվրո, եւ այնտեղ կա աղյուսակ կա, որ գրած ասեն ինչի վրա է ծախսվում, իմ հարցը շատ պարզ էր, ասում էի, ինչի վրա է ծախսվելու կամ ծախսվել, ուրեմն գործունեության արչե, որ գրած է գործունեություն, մի հատ սենց գիծա դրած, ոչ մի գործունեություն չի թվարկված, իսկ ընթացիկ ծախսեր տողի դիմաց, այդ ամբողջ վարկը ընթացիկ ծախսա, ես հարցնում եմ, ինչ է նշանակում ընթացիկ ծախս, իմ անկալմամբ ընթացիկ ծախսը գրիչ, թուղթ, գրենական պիտույքներ բան առնելն, ասում է, այո, պատասխանում են, այո, ասում եմ, լսեք, եթե դուք ես գնի գրիչ առնեիք ու ուտեիք նույնիսկ, էլի ինչ-որ բան պիտի մնար, հնարավոր չես կան գրիչ ուտել, 300 000 եվրոյի գրիչ չես կարող ուտել, հասկանում ես, այսինքն որևէ գործունեություն չկա, հետո ինձ մոտենում են իրենք սոցիալիստները, հայ, ու ասում են, ինչ նկատի ունես մշակույթ, ասում եմ, մշակույթ չի զարգանում, լեզու, թատրոն, գրականություն, հրատարակչական գործունեությունը, ասում եմ, թատրոնն ու գրականությունը մշակույթ է, այստեղ
Հասկանում ես, որ դու սրանք սոցիալիստներն են տեղական, ես գիտեմ այստեղ ոնց են անում։ Ուրիշ բան ասեմ, նախկին քաղաքապետը, որը նաև դեպուտատ էր ազգային ժողովում և Եվրոպական պարլամենտում ընտրյալ, ուրեմն դրանք բաց աղբյուրներից, ես նաև հրատարակել եմ, Եվրոպական միության բոլոր են ժողովների ժամանակ, որտեղ խոսվել է Արցախի մասին, սա Մուրադ Փափազյանի գործունեության մասին, հայրենասերի մասին եմ պատմում, որովհետև իրենք էին պահում այդ քաղաքապետին և դեպուտատին և իրենք իրենց լոբբիով ընտրվեց նա, ուրեմն հենց որ Ղարաբաղի մասին որևէ քննարկում ա եղել, Ռոնե Ղուքի անունով դեպուտատը չի մասնակցել ընտրության, այսինքն ոչ քվեարկելակողմ, ոչ դեմ, ոչ ձեռնպահ, այդպիսի ձև կա, դու դուրս ես գալիս դահլիճից ու դու չես մասնակցում, տարիներ շարունակ այս մարդը չի մասնակցել Արցախի հետ կապված ոչ մի քննարկման, դեպուտատական բանկա գանձարան, ամեն դեպուտատ ունի այսքան 100,000 եվրո ծախս, ինքը ինչպես ուզի կծախսի, իրենց ասելով իրենք դա ծախսել են Ղարաբաղում հայկական դպրոց կառուցելու վրա։ Երբ որ հարցնում ես, թե լավ ես արել, որ Ղարաբաղում դպրոց ես կառուցել, բայց դու մինչև Ղարաբաղում դպրոց կառուցելը, դու Հայաստանի իշխանությունների հետ որ մտերիմ ես, ինչու չես պարտադրում, որ Ղարաբաղը ճանաչի Հայաստան, չէ՞ որ եթե վաղը Ադրբեջանը հետ վերցրեց, քո կառուցած դպրոցը, որ իմ վճարած հարկերով ա եղել, անցնում ա Ղարաբաղին, Ադրբեջանին։ Այս հարցերին չեն պատասխանում, իրենց խնդիրը և իրենք խանգարեցին, որպեսի քրեականացման, Հայոց եղեռնի քրեականացման հարցը սահմանադրական դատարանով դրական լուծվի, ինչու խանգարեցին, ես էլ աբսուրդ, հայ դատ, հայ հեղափոխական դատ, ինչու խանգարեցիք, որպեսի սահմանադրական դատարանը, որովհետև այն պահին, երբ որ դա դառնում ա օրենք, քո հայ դատ, չգիտեմ ինչը, վարկեր չի ստանում։ Դրա համար եմ ասում, սփյուրքը, այն պատրանքը, որ կա, սփյուրք, Հայաստան, Արցախ, այս բանը, սա էլ ա պետք մարդկանց բացատրել, որ սփյուրք չկա, սփյուրք չկա, կան հատուկենտ մարդիկ, որոնք ինչ-որ ձևով կարողանում են, ինչ-որ բաներ գոնե լսեցնել, բացատրել, բայց որպես կառույց կամ հայրենասիրությունը, որն ա Մուրադ Փափազյանի, վարկեր ստանալը։ Հիմա դրա համար, երբ որ երգում են ընդեղ սփյուրք, Հայաստան, սփյուրք և Արցախ, ես այդտեղ վատ եմ զգում ինձ։ Այստեղ եկեղեցին ունենք հայ առաքելական ուղղափառ, որտեղ բան չի կարող ունենալ, ուղղափառ կամ առաքելական չէ, սա Ռուսաստանի, որի քահանան, ինչ ասեմ, ինտրիգան, բանսարկու, այն, գիտես, քահանայի… Կաթոլիկ կա հայ եկեղեցի, բայց ուղղափառ առաջ անգամ եմ լսում։ Առաքելական ուղղափառ գծիկով, հայ առաքելական գծիկ ուղղափառ եկեղեցի։ Այսինքն Ռուսաստանի բան ենթարկում ա։ Այսինքն առաքելական եկեղեցին Սերժի ժամանակներից դեռևս ավելացրեց իր վրա ուղղափառ անունը, ամենայն դեպս այստեղ դրսում արտասահմանի մեջ բոլոր հայ առաքելական եկեղեցիները, Ժանգուժոնից սկսած Փարիզի, գծիկով գրած ա առաքելական գծիկ ուղղափառ եկեղեցի, որը այն, գիտես, ոչ թե առաքելականի օրտոդոքսալ տեսակն է, որտեղ առաքելական եկեղեցին օրտոդոքսալ դոգմատիզմը չունի իր մեջ, չեմ մտնում աստվածաբանության մեջ, ինչպես են բացատրում չկա, Ժան-Պիեր Մահեն, որը ֆրանսացի է և հայագետ, նա մինչև այսօր իր կոկորդը պատրելով ասում է, անհնարին բան է կարել, չի կարող առաքելական եկեղեցին լինել ուղղափառ, բացատրում է, ոչ մեկի վեճը չի, բայց այստեղի Էջմիածնական քահանաներն ու վարդապետներն էլ խոսքը մեր մեջ
գիտես, այն տերտերի կոմիկական, ինչպես է, պարոդիայի, հա են, որ պարոդիայ է սան, այդ են, որովհետև նորմալ մարդկանց կարգալույց արեց, հեռացրեց եկեղեցուց եւ այն, այսինքն երբ որ դու այս ամբողջ իրականությանը ծանոթ ես ու տեսնում ես, որ այդ նույն ժողովուրդը Սփյուռքում, հիմա նույն Սփյուռքը պաշտպանում է արքեպիսկոպոս Բագրատին, որը երեկ գոռում էր Նիկոլ. Ունես բացատրություն դու? Այսինքն ինքն էլ ա սատարել Նիկոլին 18 թվին. Ահա ոնց. Եվ ամենահանճարեղը, որ մարդիկ, ովքեր Նիկոլ էին սատարում, հետո ասցին, որ իրենք հիասթափվել են, եւ այնուամենայնիվ հարցնում էին ինձ, հա, բայց ճիշտ է, հա, ճիշտ է Նիկոլը սրիկավ, բայց եթե ոչ Նիկոլը, բա ով? Եվ իրենց հարցը բավարարեցին. Դա իրանք Սերժի ժամանակ էլ էին ասում, եթե Սերժը չէ, բա ով? Միշտ։ Իսկ Նիկոլը նաեւ լավ փոխարինող էր, հա, Սերժի։ Հա, Նիկոլը լավ փոխարինող էր, հատկապես որ ըստ էության, եթե ասում ես, մերժում եմ, ես ինչին, մարդուն ես մերժում, հետո չգիտես ինչի, եթե հիշում ես, բոլորը դարձան հակակոչարյանական, բայց դա եկել էր Սերժ, Քոչարյանը իրենց 10 տարի առաջ էր եղել, ինչն էր, Քոչարյանը ինչով էր վտանգավոր, ավելի քան Սերժը, իսկ Լևոնը ընդհանրապես ես խաղի մեջ իբրև թե չկա. Դե Լևոնը, ես Նիկոլին համարում, Լևոնից չեմ տարանջատում. Հենց է դա. Ես չեմ տարանջատում, դրա համար ինքը կարող է մնա չխոսի. Իհարկե, բայց Քոչարյանն ու Սերժն են, չէ՞, Լևոնի օրոք եղել։ Լիլիթ, ախր մենք որ ավելի շատ հետ ենք գնում, իհարկե, Արթուր Մկրտչյանին որ սպանեցին, ՀՇ ներկայությունները Ղարաբաղում, Քոչարյանն ու Սերժն էին, Լևոնի կողմնակիցները, ու ինքը նրանց առաջ քաշեց։ Հետո դրանք 2006 թվին, չէ, մի րոպե, 96 թվից ինքը եկավ վարչապետ։ 96-ին, այո։ Հա, Արմեն Սարգսյանը մի 2-3 ամիս վարչապետ եղավ, հետո ինքը գնաց Անգլիա, Ղարաբաղից բերեցին, ու Սերժին էլ հետո բերեցին։ Անվտանգության, չէ՞, բանի։ Հա, Լևոնը բերեց։ Այսինքն հետո Նիկոլն է, ախր գիտես, երբ որ հետ են գնում 341-371 թիվ ու խոսում են պապ թագավորից, որը ընդամենը 4 տարի է թագավոր եղել, 21 տարեկանում էլ այդ տղան մահացել է, հիմա իրա բոլոր նկարները, որ նայում ես, ծերունի իսկ նկարները, որ պապ չեն հասկանում անգամ, որ ինքը ծեր չի եղել, 21 տարեկան ոնց կարա։ Անգամ մեր այս 91 թվից մինչ օրս պատմությունը չգիտենք, այսինքն մենք գիտենք, մենք դա տեսել ենք, մենք մեր կաշվի վրա ենք զգացել, մասնակցել ենք այդ բոլոր ցույցերին եւ 96 թվին Վանոն, որ սպիտակ բետերները հանեց մեր վրա զորքը Բաղրամյան փողոցի վրա, ես այդտեղ կանգնած եմ եղել, այսինքն իմ աչքի առաջ անցել է այս ամբողջ 88 թվի առաջի ցույցից օպերայի ես եղել եմ 8-րդ դասանի աշակերտ, ու միջև հիմա Բագրատ Սրբազանի շարժումները իմ աչքի առջևով անցել են, ու ես եղել եմ մասնակից, այդ տեսել եմ իմ աչքով։ Այո, ինձ պետք չի որ գրեն, ինչ որ Թաթուլ Հակոբյանը գրի իրա թերթում, կամ Դավիթ Շահնազարյանը պատմի ինձ դրա մասին, կամ այսինքն ովքեր լրատվականների top news-երում կան, ես իմ տեսակետում եմ, ես էլ տեսել եմ, ինձ պետք չի, Ռաֆիի միտինգներ եմ եղել, Ռաֆիի վստահված անձ եմ եղել, Վազգեն Մանուկյանի դիտորդ եմ եղել այդ ընտրություններին, Տոլստոյի դպրոց, չգիտեմ, կարող մի օր մեմուարներ եթե հասնեն գրեն։ Արմեն Աշոտյանի որպես քաղաքատարկյալ հայտարարել է, ինչպես ես ընկալում, այն ժողովուրդը, որ նախկիններին ա դեմ եղել, հիմա գոռում են, որ Արմեն Աշոտյանը քաղաքատարկյալ ա, մոռանալով, որ մենք ինչպես էլ վերաբերվենք
ինչպիսի վերաբերմունք էլ ունենանք Պավլիկ Մանուկյանի կամ Վարուժան Ավետիսյանի նկատմամբ, կամ ընդհանրապես այդ բան Վարուժան Ավետիսյանը քաղբանտարկյալ է, Պավլիկ Մանուկյանն էլ է քաղբանտարկյալ, բայց Աշոտ Աշոտյանին ես քաղբանտարկյալ չեմ համարել ու չեմ համարում։ Դա է, հասկանում ես ինչ եմ ուզում ասել, այսինքն ուզում եմ ասել, որ ես Բագրատ արքեպիսկոպոսի շարժումը չի քանդված, չի քանդված։ Լիլիթ, օլիգարխների այդ տները, որ դու մոնումենտի գաս ես, մեր տները տեսնես, 50-ամյակին ստեղ մի հատ սյուն կա Հայաստանի 50-ամյակին նվիրված, Կասկադի վերևը, այդտեղ ինքը դրյակներ է սարքել, այդ դրյակները սաղ վաճառել են, մուկ որ ասում են, մուկը լիսկան է ստեղը, սաղ անցել են իրանց այդ բանի տակ, իրանց ֆոնդերին են փողեր մուծում որոշները, այսինքն մնացել են իրանք, մոնոպոլիաները չի վերացվել, դատարանները էլի քննում են ոնց ուզում են տարիներով, այն մարդիկ, ով պիտի դատվեր, Ռուսաստան են փախել, իսկ Ռուսաստանը ում ուզում է Հայաստանի տարածքից բռնում տանում է Ռուսաստան դատում է, չհաշվի առնելով, որ սա քո իրավարության տարածքը չի, դու ինքը իր զինվորական ոստիկանությունը գալի Հայաստանից, ռուսա բռնում տանում է Ռուսաստան, արդեն երկու տենց դեպք կա, հա, Հայաստանի ոտնահարելու ձևը, այսինքն սա սատելիտ էլ չի, սա գաղութ է, այդ հարցը դա չի, բայց ես էլի ինձ համար բանը առեղծված ժողովուրդ կարող է ավելի ճիշտ է այդ գաղութը ձևակերպել որպես մի հատ գուբերնիա, ոնց որ Ռուբեն Վարդանյանն էր ասում, շատ ես հիմա կտրուկ բան եմ ասում, ես Ռուբեն Վարդանյանին միայն այդ մտքի համար չեմ պաշտպանել, նախ այդ մտքի համար չեմ պաշտպանել Ռուբեն Վարդանյանին, ու երկրորդը, որ ինքը Զվարթնոցում ճաշկերույթ արեց բիզնես, ու դեռ ծակեցին Զվարթնոցի բոլորը ծյուները, որպեսի ամրացնեն դինամիկներ, սեղանները, քամինչ տանի Զվարթնոցը, ինքը հազարամյակների մեր արժեքը, այստենց որպես բիզնես խնջույքի տեղ, ես չեմ ընդունում, որ ինքը տենց բա, ես նա միտք հայտնեց, որ միգուցե Թաթարստանի պես Հայաստանը դառնա, դա լավագույն լուծումն է, հենց այդպես էլ լինելու է, ենթադրում եմ, եւ ես ենթադրում եմ, որ Բագրատ Սրբազանին գցել են մեջտեղ որպես, որը վեգարը չի հանելու, եւ դառնալու է իսկապես Իրանի Իսլամական Հանրապետության նման մի հատ, կամ եթե կներես, եթե սահմանադրությունը փոխեն ու հանեն այդ երկխաղաղակացության պահանջը, այսինքն կարա Ռուսաստանի քաղաքացիներ գաստեր դառնա վարչապետ, հատկապես Ռուբեն Վարդանյանը հատկապես հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացիությունից, նա ընդհանրապես համընկնում է, լրիվ կարող է դառնալ Հայաստանի վարչապետ, բայց նա ընդամենը երկու տարի կապ չունի, ինքը զոհ է, ինքը Բաքվի բանտերում է մնացել, եւ դա լեգիտիմացնում է իր ազգային գործիչ լինելը, Արթուր դու, բայց այսինքն առաջ բանկ Մոսկվայի Բուտերկայում էին նստում գալի դառնում ղեկավար, այո, հիմա Բաքվի բանտում, որովհետեւ Հայաստանի ուտը մեր միակ թշնամին Բաքուն է եւ Թուրքիան, մենք Ռուսաստանի հետ, դե Լուկաշենկոն եկավ, ասեց դուք ռեգիոնալ լիդեր եք, Ալիևին ասեց, ու երբ որ ինքը երեք չարաչորը հանդիպեց Պուտինի հետ, ասեց ես հետաքրքիր մտքեր ունեմ Ադրբեջանի հետ քննարկած, տարած Հարավ Կովկասի հետ, թե ոնց մենք դառանք Հարավ Կովկաս, դա էլ ես չհասկացա, չէ՞ որ մենք կոչվում ենք հայկական բարձրավանդակ, կոչվում ենք Անդրկովկաս, մենք այսր Կովկաս ենք, ընդհանրապես մենք այսր Կովկաս ենք, այդ Ռուսաստանից ենք Անդրկովկաս, մենք մեր մասին ինչ ենք ասում Անդրկովկաս, հա, հետո ճիշտ ես ասում, ենք հայկական բարձրավանդակ ենք, իսկ ինչու դառնանք Հարավային Կովկաս, որովհետև ըստ Կատյա Գարդիեվայի այդ հաղորդման ժամանակ այն ռուս ռելականտները, որոնք հիմա ապրում են Հայաստանում, նրանք չգիտես ինչու զբաղվում են կարմիր բլուրի, կարմիր բլուր են, ինչ որ արխեոլոգներ են, պեղումներով են զբաղված, հիմնվելով Պյատրովսկու այն թեզի վրա, ուրարտագիտություն, կեղծ գիտությունը, որը ուրարտու որպես այդպիսին չէ, այդ պատմությունը գիտես, որ այդ սեպագիր ձեռագրերը, ասենք հնչյունը գծիկով էր, ըստ Պյատրովսկու թեզի դա ուրարտու է,
իրականում դա Արարատը, Արարատյան, հա, նոյից սկսած Արարատյանը, որը Հաբեթի ցեղն է, հայնա ապրել։ Պետք էր ստեղծել ուրարտագիտություն, կեղծ գիտությունը, որը հերքեց իմիջիայլ Ռաֆայել Իշխանյանը, ապացուցելով, որ սա Արարատյան դաշտավայրների Արարատյան շրջ։ Ինչևէ, ուրարտագիտություն են քարոզում եւ ինչա բացատրում հաղորդման մեջ այդ ռուս արխեոլոգը, որը զբաղված է այսօր կարմիր բլուրի պեղումներով, ասում է, որ ըստ ուրարտագիտության այստեղ ապրել են այսօրվա հայերի նախնիները։ Այդ Արարատյան թագավորության դեպքում կլինեինք, նրանք կլինեին մեր նախնիները։ Չէ, ըստ ուրարտագիտության մենք եւս քոչվոր ցեղեր ենք, որ եկել ենք ու այստեղ տեղավորվել ենք։ Եվ դա, ասենք թե 18-րդ դարին ահա ստեղծվել Ադրբեջանը, հյուսիսային Իրանի հյուսիսում, այսպես ասած, թաթարները եկել են Ադրբեջան, ստեղծել են այդ երկիրը, այսինքն, ասում ես, ինչպես, այդպես, որովհետև ոչ ոք չհերք, բացի, կրկնեմ, մի հատ Ռաֆայել Իշխանյան հերքեց այդ փաստը, մինչև այսօր խոսում են ուրարտագիտության մասին եւ թույլ են տալիս, որպեսզի ռուս Հայաստանում հնեաբան չկա, որ զբաղվի պեղումներով։ Ինչու են ռուս ռելականտները գալիս պեղումներով զբաղվում կարմիր բլուրի, որը իմիջիայլուց իշքի մյուս ինչա մնացել այդ կարմիր բլուրից, որ տասնամյակներ շարունակ այդ կարմիր բլուրը, բան, բաց ոչ մի ձևով չպահպանվեց, հա, ունես կետ պիտի փակվեր, փաստորեն պեղումներ պիտի լինեն եւ այլն։ Այսինքն, սրանք ինչ որ նոր պատմություն են ստեղծում ապացուցելու համար, որ մենք եւս երկրորդ ցեղեր ենք եւ մենք կապ չունենք ոչ մեր Արարատյան թագավորության հետ, ոչ այդ դեպքում, այո, ինչ կա, որ Դաղստանցու եւ Ադրբեջանցու նման կարող ենք ով ասել, որ սա քոնն է։ Խաչքարերը 60-ական, 70-ականներին, ես հիշում եմ, մեծ շարժում սկսեց, ցեխավիկներ կային այն ժամանակ։ Դրանք այն տեղերում, գիտես, գյուղերում, բաներում խաչքարեր մնացել էին, տապանակարա խաչքարը։ Բերում էին իրենց բուխարիկներն էին, դաչաներում իրենց, բուխարիկների այդ կամինների կողքը այդ խաչքարերով էին, այսինքն հիտակցություն չկար անգամ, որ գերեզմանակարը չես մտցնում տուն ու չես զարկում բուխարիկ։ Ամեն ինչ քո ասածի պես, եթե մենք չենք հիշում, թե 91 թվականից սկսած ինչ ա եղել, 351 թվականին ինչ ա եղել, ինչ կարևոր է։ Եվ բայց կարևոր է, որ մենք անընդհատ մեր հիշողությունը փոքրացնեն։ Ում հարցնում ես, ասում ես, լսիր, որ դու Նիկոլեյիր սատարում, հիմա ո՞նց ես գնացել տրամաբանական, պարզ հարց եմ տալիս, հիմա դու տեսնում ես, որ սրա կողքին կանգնած է Քոչարյան, դու ինձ ասում ես, մենակ Քոչարյանը չլինի, կամ մենակ Սերժը գնա, ով ուզում ալին։ Հիմա դու կանգնում ես սրա կողքին, որ տեսնում ենք, չէ, ովքեր են։ Ես ասածիդ պես ուզում եմ, որ Նիկոլը հեռանա, հարցը դա չի։ Ուղղակի չեմ հասկանում, ինչու պիտի դրա համար պետք է 4 տարի սպասել։ Բայց գիտես ինչ են պատասխան, ասում են, լավ, դա հասկացանք, այդ անցանք։ Ուրա անընդհատ այսպես անցնում ենք, հասկանում ես, այսինքն այդ անցնելիս ոչ մեկը չի մտածում, որ դու անցնում ես, բայց ավիրելով ես անցնում ինքդ քեզ։ Լիլիթ, ամենաափսոսը այս ամբողջ պատմության մեջ, այն մարդիկ էին, որոնք 91 թվին հավատացին, թե իրոք երկիրը անկախացել է, ու իրանց թվում էր, թե շատ սերունդներ այդ անկախության համար պայքարել են, մեծ ներդրումներ են արել, զոհողություններ են տվել, իրոք կային մարդիկ, որոնք բանտարկվել են խորհրդային տարիներին, մեծ 20, 10, 15, 20 տարի նստել են բանտերում խորհրդային, գաղափարական մարդիկ, օրինակ նույն Նավասարդյանն էլ է, չէ՞, նստել, Հայրիկյանը, բայց Ռազմիկ Մարկոսյանն է նստել, որին ոչ ոք այսօր չի հիշում։ Ու
Այս 91 թվից հետո լավ թե վատ ինչ որ ծրագրերով հայկական դասագրքեր ստեղծեցին, դպրոցներ, քննական ծրագրեր, բուհերը անցան հայերեն, ինչ որ թարգմանություններ եղավ որպես դասագրքեր, ու 33 տարեկան արդեն կա սերունդ, որը սովետական միություն չի տեսել, ու այդ 33 տարեկան սերունդը շատ վատ է խոսում ռուսերեն, ի տարբերություն են ԽՍՀՄ պատմել ժամանակի, բայց այդ սերնդի մի մեծ մասը այդ 20 թվին պարան զոհեցին, ինչն եմ ուզում ասեմ, որպես, այսինքն, այս Ուկրաինայի պատերազմից հետո այդ ռելոկանտներ, այդ որ ասում ռուսերեն են անցնում հիմնարկները, արդեն պայմանագրեր են կնքում ռուսերեն լեզվով, աշխատանքային լեզուն դառնում ա ռուսերենը, Ղարաբաղը գրիշես, հենց խաղապահները մտան Ղարաբաղ, առաջի գործը հրճակեցին ռուսերենը Ղարաբաղի պետական լեզուն, լսի ինչի համար, ու այդ իրանք այդ ռուսերենը վերադառնում, այսինքն իրանք եթե մի 20 տարի անցներ անդառնալի էր Հայաստանը կտրվելու Ռուսաստանից, ու հիմա այդ պատերազմի այդ զոհերը, որ ու այս ռելոկացիան ու այդ պրոցեսները հիմա սկսել են այդ հաշվարկ են սկսել, ու գիտես ժողովրդը երբ որ խոսում է օտարերկրյա մեքենա, ռուսականին չեն ասում օտարերկրյա մեքենա, միայն եվրոպականին, ամերիկանին են ասում, այդ ժիգուլին, մասկվիչը, նիվաները չեն համարում օտարերկրյա, տեղական մեքենաներ են ասում են, ու կովիդի ժամանակ եմ ես հիշում, երբ որ ցույց էին անում, ասում էին բացեք ճանապարհները, որ մենք Հայաստանից գնանք, մենք սեղ չենք կարում ապրենք, Նիկոլի Գրասենյակի դիմաց հրապարակում ցույցեր էին անում խոպանցիները, որ բացեք ինքնաթիռները, մենք գնանք, չենք կարում, այստեղ չենք ուզում մնանք Հայաստանում, բայց Ռուսաստան գնան, Ռուսաստան գնան, հա, ամենտեղ փակեր. Ես գիտես ինչ եմ առաջարկում քեզ, Արթուր, ես ենթադրում եմ, որ մեր զրույցը շատ հետաքրքիր զրույց է, և առաջարկում եմ, առնվազն հատկապես հիմա այլ իրադարձությունները Հայաստանում հագեցած են, առաջարկում եմ շաբաթը մի օր, այդպես ժյուխ ֆիքս են ասում, չէ, ինչ-որ մի օր ունենանք, հանդիպենք ու քննարկենք բոլոր այն հարցերը, որոնց մասին այսօր չենք խոսել, որոնք ավելի մանրամասն բացատրության կարիք ունեն, որովհետև դու նախ ես քեզ ընդհատում էի և մտքեր էին ծնվում և շեղվում էինք մի քիչ, ընդհանուր առմամբ մնացինք մեր որոշած թեմաների մեջ, բայց ես ուզում եմ անպայման, որ դու հետագա մեր հանդիպմանը ենայք խոսես մի քիչ տնտեսական խնդիրների մասին, ընդհանրապես ես հասարակական մտքի զարգացման կամ ճշտակառակը դեգրադացման մասին, որովհետև ավելի շատ դեգրադացիա կա, քան զարգացում, ու նաև հետևենք իրադարձություններին, տեսնենք ուր ենք գնում, ուր է հասնում ես ամեն ինչը, որովհետև ես ենթադրում եմ, որ Նիկոլի հայտնությունը նաև մի քիչ մեր մեղքով եղավ, մենք չգիտես ինչի սսկվեցինք ու մի տեսակ ասեցինք լավ, դե թողնենք, թող աշխատի, ես ուզում եմ այս անգամ չթողնենք ոչ ոք աշխատի, մենք այն վաղ ասեցինք 100 օր գոնե չքննադատենք, որովհետև հենց առաջի օրը մայիսի 8-ից էր, երբ որ ինքը ընտրվեց, մի քանի օր հետո ադրբեջանցները եկան ու Երևանի հենց միջպետական ճանապարհի վերևը իրանց դիրքերը առաջ բերեցին, երբ որ այդ լրատվությունը գնաց, որ ադրբեջանցները առաջ խաղացում են ունեցել առանց դիմադրության ու թույլ տվության, ոչ մեկ համարյա չհավատաց, որովհետև նոր եկած իշխանություն ու սենց բան թույլ տալ ու դա կոծկել, ու դա հենց եղավ հաջորդ օրը, ու այն ժամանակ մարդիկ ասում են ոնց ա բալինում, որ ցույցերի ժամանակ Ադրբեջանը չի միջամտում,
չէ որ կարա օգտվես ներքին խրտժություններից հարձակվի Հայաստանի վրա, բայց Ադրբեջանը այսինքն գիտեր, որ ով ա գալի ու դրա համար չէր հարձակվի։ Հիմա պատասխանը շատ հստակ պարզ է։ Այդ մենք չգիտեինք, բայց Սերժն էլ գիտեր ով ա գալի, ու Ադրբեջանն էլ գիտեր ով ա գալի։ Այդ ամեն ինչի մասին խոսենք, շարունակենք շաբաթը մի անգամ հանդիպել խոսենք։ Ես քեզ շնորհակալություն եմ, հայտնում ենք 3 ժամա խոսում ենք։ Հա, համարյա 3 ժամ խոսացինք։ Եվ մեզ կլսեն, վստահեցնում եմ։ Եթե չլսեն, ավելի վատ իրենց համար, մենք այնքան կխոսենք, եւ այնքան հաճախ կխոսենք, եւ այնքան կկրկնենք նույն մտքերը, որ վերջապես այս մարդիկ հասկանան, որ գոնե, գիտես, մեզ նման, եթե այդպես եւս երկուսը, եւս երկուսը, եւս երկուսը խոսեն, հավանաբար ինչ որ բաներ հստակ լինեն, որովհետեւ երունական աղոթքներով երկիր չես փրկում։ Դա օգնում է անշուշտ։ Դա հավատամ ներշնչում, բայց դու այնուամենայնիվ պիտի գիտական մարդկանց, իսկ ընտրությունները վերջի քաղաքապետի ցույց տվեցին, որ ընդամենը 9%-ով դառնում են քաղաքապետ Երևանում։ Այսինքն 80% բնակչության չի կողմնորոշվում, չի գտնում ուժ, կուսակցություն, որին կարելի է քվետալ։ Ես վերջին ընտրություններին քաղաքապետը գիտես ում եմ քվեարկել։ Միան ծիծաղես։ Ասա։ Ես գնացի այդ ընտրությունների ժամանակ, նո ոչ մի կուսակցություն չկա, որին պետքա քվեարկես։ Ու չկա տեղ, որ բոլորին դեմ։ Հա։ Չկա կուսակցություն տեղ, որ այդ լավ չասեմ։ Առանձին կասես։ Առանձին կասեմ։ Շատ լավ, Արթուր ջան, շատ շնորհակալ եմ, ասա։ Այնուհետև չէր հաստատ։ Հա, հասկացա։ Բոլոր դեպքերում ես քեզ մի շաբաթ հետո մենք էլի կկապվենք։ Ես ուզում եմ մենք շաբաթը մեկ հանդիպենք, խոսենք այսպես, եթե դեմ չես։ Օկե։ Թեմա կորոշենք, խոսենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ քեզ էլ, ու շնորհակալ եմ մեզ լսողներին։ Սպասեք, մենք ամսի 28-ին, ես ամսի 28-ին Հայաստանի 18-20 թվականի Հանրապետության հռչակման, իսկապես ազատ ու իրավական Հայաստան Հանրապետության, Արարատյան Հանրապետության հռչակման օրը երեկոյան ժամը 8-ին, ճիշտ 8-ին կտեղադրեմ ես հաղորդումը, եւ հուսամ, որ մեզ կդիտեն, կլսեն, կվիճեն, եթե ինչ-որ հարցեր ունեք, հաջորդ հաղորդման համար կարող եք ուղարկել ձեր հարցերը Արթուրին ուղղակիորեն։ Մեր այս հաղորդման տակ վիդեոյի ներքևը կարող են ուղարկել նաև իմ չաթի մեջ, հա, ներքին նամակատուպի կամ հենց Արթուրի, մարդիկ կան, որ քեզ հետ են լավ հարաբերությունների մեջ, մարդիկ կան, որ ինձ մեծ մասամբ ես անհարմար մեկն եմ։ Բոլոր դեպքերում նույնիսկ եթե հայոյանքով գրեք, մենք կփորձենք պատասխանել, ոչինչ, ես հասկանում եմ մեկ-մեկ, որ մարդիկ իրենց դաստիարակության եւ զգացմունքայնության հետևանքով կարող են նաեւ հայոյանքով հարց տալ։ Եթե դրա մեջ տրամաբանություն տեսնեք, դրանց էլ կպատասխանենք, ինչի՞ չէ։ Ենթադրում եմ։ Հիմա ուրեմն հաջողություն եմ մաղթում, տեսնենք ինչպես են ընթանում դեպք իրադարձությունները։ Ես շատ հույսեր չունեմ, բայց կարևորը, որ տեղում Արթուրը Հայաստանում է, Երևանում է եւ ակտիվ է։ Հաջողություն, Արթուր ջան։ Շնորհակալություն, ստեսություն։ Ստեսություն։